Դարակ Բենամարը ներկայացնում է Անրի Վերնոյի ֆիլմը։ Գլխավոր դերերում Ռիշար Բերի, Օմար Շարիֆ, Նատալի Ռուսել, Կլաուդիա Կարդինալե։ Պարադի փողոց 588։ Ըստ Անրի Վերնոյի մայրի գրքի։ Դերերում Դիան Բելեգո, Ժակի Ներսիսյան, Իզաբել Սադոյան եւ այլոք։ Ազատի դերերում Սեդրիկ Դյուսե, Թոմ Պոնսին, Ստեֆան Սերվե։ Զաքարյան Հակոբ, այո պարոն։ Զաքարյան Արաքսի, օրիորդական ազգանունը Բուլուկյան։ Աննա և Գայանե Բուլուկյաններ, Զաքարյան Ազատ, Հակոբ և Արաքսի Զաքարյանների որդին։ Փաստաթղթերի վրա կնքում է անհայրենիք։ Երաժշտությունը Ժան-Կլոդ Պետիի։ Ֆիլմը թարգմանվել է երրորդ ալիք հեռուստացրագրի ստուդիայում։ Պրոդյուսեր Թարակ Բենամար, ռեժիսոր Անրի Վերնոյ։ Հիշում եմ 21-ի սպարա հանդեսը և կնիքով ոսկյա մատանին, այն մատիս մի քանի տոննա սեր էր կշռում, մայրիկ, Աննա և Գայանե, իմ հոգնակի մայրեր, և դու իմ ծանր տարիների ձեր հայր։ Հիշում եմ, թե որքան երջանիկ էինք միասին, Պարադի փողոցի այն տանը, որը մեզ հավերժություն էր խոստանում, մինչդեռ ձեր ամեն մի սպիտակած մաս կանխագուշակում էր մի նոր թարմ շիրին։ Լավ էր, շատ լավ էր։ Միայն ուզում եմ նշել, որ այս վերջին տեսարանը գրված էր վալսի պես, եռաչափ տակտով։ Առաջինը շակ, ոսկյա մատանին, այսպիսի մեծ նվեր ստանալու անակնկալն է, անսպասելին, որ կարող էր պատահել աղքատ ընտանիքում։ Երկրորդը քո զարմանքն է, որ ստանալով այն նկատում ես մորդ ամուսնական մատանու անհետանալը, որը երբեք չէր հանվում նրա մատից, և վերջապես այն չկացել էր նաև հորդ մատից, ուրեմն դու հասկացար քո մատանու արժեքը, երրորդը երախտագիտությունն է, դու վախենում ես ավելորդ սեթևեթանքներից, բարերը խեղդվում են գոգորդումդ, նրանց փոխարինելու և ամաչկոտությունդ խախտելու նպատակով, տվեք երաժշտությունը, մորդ վալսի ես հրավիրում։ Ռոմանտիկ, հիասքանչ, դանդաղորեն, հեքիաթային, այնպես արա, ինչպես ֆիլմում, եղիր ավելի ճկուն, անկաշկանդ, երջանիկ, այ այսպես, տեսար, լավ հիշիր երրորդը, ամոթխածությունը և գրկախառնումը վեր է ածվում մի եթերային վալսի, այլապես դու նման կլինես մի տղայի, որը նվերը ստանալու պատճառով մորը պարի է հրավիրում։ Այդ դեպքում պարահանդեսի տեսարանը ծիծաղելի կլինի, հասկանում ես, գնա ուրեմն։ Բարև Պիեր, բարև։ Գործերդ լավ են։ Եթե ութ օր ավել ունենայի, վատ չէր լինի։ Սովորական նախադասություն է։ Սկսենք։ Երբ ցանկանաք։ Ժան-Պոլ, երբ ուզենաս, մենք պատրաստ ենք։ Ուրեմն 5 վայրկյանից կարող ենք։ 5, 4, 3. Մենք դիտեցինք մի հատված Պիեր Զաքարի կնիքով մատանին պիեսի բեմականացումից, երբ վարակույրը բացվեց, բեմում պարահանդեսի տեսարանն էր, երբ մեր հերոսը 20 տարեկան էր, ձեր անունը Պիեր Զաքար է, իսկ ժամանակին ձեզ կոչում էին Ազատ Զաքարյան։ Ձեր պիեսները բեմադրվել են աշխարհի տարբեր բեմերում, մարդը ոչ մի տեղից, հանդիպում Սիրակուզում, անհայրենիքը, կանաչ ձուկը, Էլեկտրան կամ Ֆելիսիենը։ Իսկ ձեր վերջին պիեսը վերնագրել եք կնիքով մատանին,
Հավանաբար դա մի հուշ է կապված մատանու հետ, որը ձեր մատիցի երբեք չեք անում։ Արդյոք կարելի ասել, որ կնիքով մատանի պիեսը ինքնակենսագրական է։ Կարծում եմ, որ ոչ։ Բայց ինչու է այդ հերոսը ձեզ այդքան նման։ Հնար է հասկանալ, թե որքանով է իմ եսը գերակշռում մի պատմության մեջ, որը կարող է համարվել նաև շատ շատերինը։ Ուրեմն, երբ դուք ասում եք ես, այո, խոսում եմ մի մարդու մասին, որին լավ ճանաչում եմ, սակայն նա ավելի կարևոր չէ, քան մյուս գործող անձինք։ Ես մարդ եմ, որը հիշում է և պատմում։ Լավ, Պիերզակար, ես ձեզ մի հարցով կդիմեմ, որը գուցե և հարյուրավոր անգամ ձեզ տվել են շատերը, ոչինչ, թողի ես էլ նրանցից մեկը լինեմ։ Ասացեք, խնդրեմ, ինչու, երբ 20 տարեկանում ստանում եք ինժիների մի փայլուն դիպլոմ, որը կարող է ապահովվել ողջ հետագա ձեր կյանքը, հանկարծ որոշում եք թողնել այն և շրջվել դեպի մի անորոշ ուղղություն, դեպի պատրոնը։ Նման բաները հանկարծակի չեն լինում։ Երբեմն պետք է շատ հեռու գնալ, որպեսզի գտնես այն սերը առաջին հայացքից, որը քեզ հետ ամուտ է լինում և տակն ու վրա անում նախապես ծրագրված խոհեմ կյանքդ։ Եվ որն է ձեր սերը առաջին հայացքից։ Գրետա Գարբոն, Թակուհի Քրիստինան ֆիլմում։ Ես 10 տարեկան էի։ Սա Ռուբեն Մամուլյանի ֆիլմն է, նա հայ է, տեսել ես այն։ Ես երբեք կինո չեմ դիտել, դե արի։ Բարև Կարոլ, բարև Եվ, ինչպես ես։ Շատ լավ, դե, հավանեցիր նրան, շատ, ինչպես միշտ, միայն թե շատ ես խոսում գաղթականի դժվարին տարիների մասին, ինչ է տեղյակ չես, որ իմ պիեսի թեման է, սիրելիս։ Իհարկե գիտեմ, Պիեր, ուղղակի ուզում եմ նախազգուշացնել քեզ, ես պետք է գնամ, գործերը շատ են, Պիեր, շնորհակալ եմ, ցտեսություն Եվ, մինչ հանդիպում։ Ես ուզում էի ուղղակի նախազգուշացնել, որ կա մի որոշակի հանդիսատես, որը այդ չի սիրում։ Ուրեմն ավելի լավ է, ես հայտնեցի այդ հանդիսատեսին, որ իզուր չգա թատրոն, դա ավելի լազնիվ չէ։ Լավ, լավ, քիչ մնաս մոռանայի, մայրդ հերազայն է, ծառայության հայրդ գալիս է, գլխավոր փորձին մասնակցելու։ Մենակ է գալիս։ Այո, մեկը պետք է տանը մնա խանութին հետևելու։ Ռես Ռոյալ Էլիզե հյուրանոցում հորդ համար մի հրաշալի սենյակ են պատկերել, չէ որ հորդ համար կարող ես այդպիսի շարալություններ դուտան։ Անկասկած ես կարող եմ հորս համար անել այդ, նա անտարակույս կնախնդրել մի փոքրիկ սենյակ իր որդուտանը, կայն շքեղ հյուրանոցի ոսկեզոս լույսերը, սակայն Կարոլը այլ որոշում էր կայացրել։ Կարոլը ամենուր էր, Կարոլը զբաղվում էր ամեն ինչով, ինձ ազատելով ամենօրյա դժվարին պարտականություններից, հիանալիորեն պահում էր տունը, երեխաներին, իր ամուսնուն, ընկերներս նախանձում էին ինձ և գտնում, որ Կարոլի հետ ամուսնանալը իմ միակ արժանիքն է։ Բայց արդյոք ես ամուսնացա Կարոլի հետ։ Ժամանակի ընթացքում ես հասկացա, որ այդ ես չէի ամուսնացել, այդ Կարոլն էր ամուսնացել ինձ հետ։ Ես Կարոլի հետ ծանոթացա Էվիանի Ռոյալ հյուրանոցում, դա այն ժամանակ էր, երբ մենք կործրեցինք մորաքուր Գայանեին, Գայանե իմ վեհ օրիորդ, որը դանդաղորեն աննկատ ու ամոթխածորեն հանգչեց։ Ես հրավիրել էի ծնողներիս 3 շաբաթվա հանգստի Լեմոն լճի ափին, խոստանալով հետո միանալ նրանց հնարավորության դեպքում։ Ազատ, հույս չունեի, որ կգաս։ Գիտես, այսօր սեզոնի վերջին օրն է և հյուրանոցը փակվում է։ Այո, մայրիկ, գիտեմ, սակայն ավելի շուտ չկարողացա գալ։ Ինչպես է այստեղ ասա։ Հիանալի է, սենյակը հրաշալի է, ուտելիքը նրբաճաշակ, իդեպ տերը ամեն օր հարցնում էր, երբ է գալու ձեր որդին։ Իսկ հայրիկը, նա 3 օր մնաց, երբ տեսավ սենյակի պատին փակցված գնացուցակը, իսկույն մեկնեց, ճիշտ որ շատ թանկ է այստեղ, ես հեռաձայնեցի Փարիզ, որ քեզ հարցնեմ, 3-4 օրը բավական է արդեն, սակայն չկարողացա քեզ գտնել, ամեն դեպքում ստիպված էի այստեղ սպասել քեզ։ Մայրիկ, վերջապես դու և հայրիկը պիտի ընդունեք, որ ես արդեն հասուն մարդ եմ, և պատասխանատու եմ իմ բոլոր առարկների համար, գիտակցում եմ, որքան կարող եմ ծախսել։ Հիշում ես պահարանի տուփը։ Այնտեղ էր ողջ ընտանիքի փողը, և ասում էիր, վերցրու, որքան պետք է, ապա հեռանում էիր, ինձ թողնելով այնտեղ մենակ, տուփում եղած գումարի չափը ոչ ոք չգիտեր։ Այո, բայց այնտեղ եղած գումարով այստեղ մեկ օր էլ չես ապրի։
Mi tes. Martic gâșvele. Hiranoț ugatirov en galis. Voch, anhavatali e. Is du inchpes yekar? Mi kich gnatskov, mi kich el. De inchpes bolora? Azad. Ես գիտեի, որ տղաս մի քիչ խենթ է, ավելին հենց նոր հայտնաբերեցիր, որ մի քիչ էլ ստախոս է։ Ահա, գետնից հավաքեցի, կարծում եմ ձերն է, ներեցեք, այո, շնորհակալ եմ, թղթերը արժեք չունեն, սակայն կպակասեին իմ պիեսից, չգիտեմ, թե ինչպես է կոչվելու այս մեկը, սակայն կցանկանայի, որ այն հաջողությունն ունենար ինչպես Սիրակոզը, ես սիրեցի այդ պիեսը, վերջաբանը ինձ ցնցեց, նույնիսկ լաց եղա, իսկ այս մեկը, ինչ ավարտ ունի? Երկու հնարավոր ձև, առաջինը, երկար ժամանակ կմնա բեմում և շատ հանդիսատես կունենա, երկրորդը կունենա 30 ներկայացում և վերջ։ Այն երկար կմնա բեմում, կտեսնեք, հաջողություն պարոն, շնորհակալ եմ։ Ազատ դու ստեղ էիր, չգիտեմ ինչ է կատարվում ինձ հետ, կյանքումս այսքան չեմ քնել, մի գուցե այստեղի կլիման է, դու 40 տարվականի կարիք ունես, մի օր երբ ես 10 տարեկան էի, տիկին դել մասը մեր նպարավաճառը, ինձ ասաց, գիշերը ծնողներդ մորանում են լույսը մարել, ուզում էի ասել, որ լամպի լույսի տակ իմ գիշերային ժանեկագործները կրացած էին իրենց գործի վրա, նրանք անցած գնացած բաներ են։ Նվագախմբի ղեկավարը քեզ է ողջունում։ Այո, գիտես, մինչև 3-12 հոգի էին, 12, բայց դա հոյակապ է, մայրիկ, Ազատ, վերջ տուր, միշտ կատակում ես, ես ոչ ասացի, որ սա Բերլինի ֆիլհարմոնիկ նվագախումբն է։ Վերշտուր, ծիծաղելի Ազատ, մայրի գաստողոշ որ չկա, մենք մենակ ենք, իրանցը փակվում է, սեզոնի վերջն է, մար չկա։ Bonne nuit, Azad. Bonne nuit, Maëric. Et si tu sors, mets-le, ce pullover, il y a un vent terrible. Attention à votre manuscrit. Vous chadir, il y a des dragrelines. Yes, mis, aistech chemlinelu, huskelu hamash. J'ai appris son prénom en rentrant. Yes, nera anun, imatsa, Paris, vela darnalum pes. Mi batsikits, vora, uvarkvats, er strezarits. Մաժորն է ջիապից,
Այնտեղ գրված էր. Լճերը միմյանց հաջորդում են, սակայն չեն նմանվում. Այստեղ ուրակի գազոնների վրա կապույտ թղթիկներ չկան. Ստորագրված էր Կարոլ. Մի քանի ամիս հետո հանդիպեցի Կարոլին անհայրենիքը պիեսի գլխավոր փորձին, նա նոր էր ամուսնալուծվել, եկել էր այլևս չեմ հիշում թե ում հետ, մենք միմյանց տեսանք առանց չեմ հիշում թե ում, իրադարձությունները հաջորդեցին իրար. Այդ օրը նա ինձ ուղեկցեց մի դերձակի մոտ, որը հակցնում էր թատրոնի աշխարհի բոլոր փարիզեցիներին, ավելի ճիշտ ես հետևեցի նրան, Կարոլը ինձ ներբանկատորեն առաջարկեց փոխվել, ինչպես ինքներասում փոխել իմ հագնվելու ոճը։ Մանուկ հասակում շատ էի լսել Պապլին, Զեֆիր, Ֆիլաֆիլ, Օքսֆորդ, Բամբակյա կամ Գերպասանունները։ Զարմանալի է, պարոն Զաքար, դուք այնպես եք խոսում, կարծես փորձված շապկագործ լինեք։ Եթե գաղտնիք չէ, որտեղից եք ձեռք բերել այդ գիտելիքները։ Դա երկար պատմություն է, մի ուրիշ օր կպատմեմ։ Ուրեմն դուք ընտրեցիք այս երեք կոստյումները։ Այո, Տիկինը գտնում է, որ դրանք մի քիչ խիստ են, սրանք իմ մշտական գույներն են։ Լավ, եթե հաճեք ինձ հետևել, ձեր չափսերը կվերցնենք։ Գծավոր, մուկ, գորշ, պտավոր, բայց գույները կարծես չկան իմ ուզած, ահա այդ փողկապները։ Վատը չեն, օ, ներիր Պիեր, ծիծաղելու չափ անհեթեթ եմ, այնպես եմ խոսում, կարծես ձեր կինը լինեմ։ Երեք ամիս անց մենք ամուսնացանք։ Հայրիկ, ասացի չէ քնելու վագոն վերցնես։ Ինչ պարկև, ես գնացքում քնել չեմ կարող, սովորեմ նստած ճամփորդել։ Վագոնում երեք հոգի էին, կարևորը կարողանաս ոտքերդ ձգել։ Դուր ինձ։ Մորդ ասացի, որ գալուս ժամը չհայտնի, որ իզուր չսպասես կայարանում, չէ որ այսօր շատ գործ ունես անելու։ Հայրիկ, մայրիկը չէ, որ ինձ ասել է, առավոտյան ընդամենը մի գնացք կա։ Բայց Ազատ, ես հո գիտեմ տանդ հասցեն, դեռ կարող եմ տաքսի վերցնել։ Այ հենց հասցեի պատճառով էլ եկա, Կարոլը քեզ համար անակնկալ է պատրաստել։ Կարոլը շքեղությունը փոխայինել էր հորսներ տանը ընտրել։ Սա առաջին ննջարանն է, հետևեք ինձ։ Ահա ձեր երկրորդ ննջասենյակը, ահա երկու լողարանները, եթե ուզում եք, ոչ, նրակալ եմ, բավական է, շատ լավ, ցանկանում եմ բարի ժամանց։ Դրեք այստեղ։ Շնորհակալ եմ, պարոն։ Դե ինչ նստիր, հայրիկ։ Ազատ, իսկ դուք նրանց ասել եք, որ ես մենակ եմ։ Անտարակույս Կարոլը մի քիչ շատ է պատվիրել, բայց երբ խոսքը քեզ է վերաբերում, նա աշխատում է ոչինչ չխնայել։ Կուզես մի բան խմել։ Ոչ, ոչինչ չեմ ուզում, շնորհակալ եմ։ Երեխաները ինչպես են, երբ նրանց կտեսնեմ։ Քանի որ դպրոցում մրցակուրտներ են, մի քանի օրով մեկնել են, Կարոլը նրանց օդափոխության է ուղարկել Նորմանդիա, իր մոր մոտ։ Իհարկե, նրանք այնտեղ կկանձդուրվեն։
Սա կարոլի համար է։ Ո, հրաշալի է, մետաքս է, իսկ մնացածը մայրիկի ձերքի գործն է։ Սա մեր փոքրիկ տղամարդու համար է, իսկ հիշերանոցը մեր փոքրիկ Շարլոտին է, իսկ սա… Սա կեզ համար է, հայրիկ, ինչ շպացնում եք ներպագույն մետաքսից կարված այս վերնաշապիկներով արդեն երորդ դյուժինն ունեն։ Մայրդ վախենում էր, որ ուրիշին կպատվիրես, դրանից նա կհիվանդանա։ Ահա, սա էլ պախլավան։ Կո բուրման։ Իսկ այս սրան ձեր չտաս, Ադրիենի և Շարլոտի համար է, նրանք շատ են սիրում։ Սա կեզ համար է, կո սիրած դոլման է։ Ազատ։ Ազատ։ Ինչ է պատահել։ Ինչուս մի տեսակ խոսում։ Որևէտև բերանս լիքն է, ոչ ոք կեզ նման թպով դոլմա չի պատրաստում, մայրիկ։ Տիկին Զեփյուրի, քաղաց խաղողի թարմ տերևներն են, թափանցիկ, այդ է պատճառը, որ հալվում են բերանում։ Ասա ինձ, չես անհանգստանում երեկոյի համար։ Մայրիկ, այս երեկո նման է բոլոր մնացածներին։ Երկրի վրա 6 միլիարդ մարդ է ապրում, նրանք քնում են, արթնանում, ծիծաղում, մահանում։ Հիմա աշխարհի մի կետում մի քանի 100 մարդ գնալու են թատրոն ներկայացում դիտելու։ Սա ինչ իրադարձություն է, որ դու խոսում ես պարզ բաների մասին այնքան բարդ ձևով, դա նրանից է, որ ծիծաղից մեռնում են, բայց հետո չէ, որ հայրիկը ինձ հետ է։ Հիմա նրան տանում եմ Մաքսիմ ռեստորան, նախաճաշի, կարոլո կմիանա մեզ։ Իհարկե, կհեռաձայնենք, իհարկե։ Շնորհակալ եմ բոլոր հրաշալիքների համար, որ ուղարկել էիր։ Դե լավ, ամուր համբուրում եմ, մայրիկ, ցտեսություն։ Mon père avait toujours deviné mes secrets d'envie. Այս ինչպես միշտ կրահում էր մենակ մնալու գաղտնիքը։ Ճաշից հետո նա ուղակի անհետացավ, վաճառաբանելով, որ Փարիզում պետք է մենակ շրջել։ Գրված է Պիեր Զաքարի կնիքով մատանին։ Ես հասկացա, որ ճաշից հետո նա կքայլի բուլվարներով, որպեսզի կարողանա հիանալ շենքերի ճակատով, որտեղ իր որդու անունն էր շողշողում լույսերից։ Այո։ Ոչ, ոչ մեկին չեմ ընդունում։ Այդ պարոնը պնդում է, որ ձեր մանկության ընկերն է։ Ալեքսանդր Պաժես։ Ալեքսանդր Պաժես։ Իմ 7 տարեկան Ալեքսանդր։ Սովորական այդ հետոմսի հայտնվել է ինձ 30 տարով ետ տարավ։ Դյուն էր գալիս Մարսելում այդ օրը։ Մարդկանց հիշողության մեջ այդպիսի դյուն եղել էր 40 տարի առաջ։ Կայանեմ, որ ակույրս եկել էր ինձ տուն տանելու։ Ահ, հակիր սա, ոչ, չեմ ուզում, չեմ մրսում։ Մինչև զգաս, որ մրսում ես, ցուրտը կմտնի ոսկորներիդ մեջ, իսկ մինչև նկատես, այդ արդեն ուշ կլինի։ Ասացի, որ չեմ մրսում։ Լավ, լավ։ Տիկին, բարև տիկին, ես Ալեքսանդրի մայրն եմ, սա անշուշտ ձեր որդին է այս մեծ տղան, նա իմ մայրը չէ տիկին։ Ոչ, նա իմ մայրը չէ տիկին, սա իմ մորաքույրն է, բայց մոր նման է, սակայն չարեցի այդ թուրությունից, նրա հարձաթափայլ աղվեսի մորթուց մուշտակի պատճառով։
Դեն ստիր, Ալեքսանդր, ուզում էի տպավորություն ստեղծել, որ սպասուհին է, եկել է իմ ետևից կամ խոհարարը։ Կայլում էի գլխի կոր, չտեսնելու տալով գայանեի այլայլված ժպիտը, որը նույնիսկ չնկատեց իմ ապերախտ արարքը։ Գայանե մորաքույր, քեզ բան ունեմ ասելու, չես կարող դիմանալ միջև տուն հասնելը, եթե կանգ առնենք կմրսես։ Ոչ, միջև տուն չեմ դիմանա, ուզում եմ քեզ մի սարսափելի բան ասել, դա գաղտնիք է։ Դե ասա։ Ասա ինչ էիր ուզում ասել, ուզում էի ասել, որ… Իրավացի ես մի քիչ մրսում եմ, տեսար ասում էի, չէ, վազենք, արդեն հասնում ենք։ Նա չասաց, որ ցանկանում է ինձ հետ անձամբ խոսել, ոչ, բայց ինչպիսի հայացք ուներ, ոչ մի հայացք էլ չուներ, երբ իմացավ, որ ես չեմ մայրը, մեկնեց։ Ազատ, ասատ, ասաս տեսնեմ, որև է ընկերոջդ հետ ընդհարում չես ունեցել, ոչ, ոչ մի բան չի եղել, մի գուցե վիրավորել ես մեկին, որից վշտացել են, և մայրը եկել է բողոքելու, դե ոչ, վիրավորական ոչինչ չեմ արել, վստահ ես, այո մայրիկ, վստահ եմ, վաղը դպրոց գնա նրա ետևից և կիմանաս ինչ է ուզում։ Le lendemain, c'est Maëric qui va me chercher. Հաջորդ օրը մայրս եկավ ինստանելու, երկուսով կանգնած մնացինք չպատճառաբանված վախով, նման ճանապարհորդների, որոնք երկրորդ կարգի տոմսով առաջին կարգով էին երթևեկում, վախը սրտներումս, որ հիմա կբռնվենք և ստորացվենք, և արծաթափայլ մորթով տիկինը եկավ, իսկ ինչ չնայես նրա կողմը, ահա նա։ Այս անգամ ծածկված էր ուրիշ գազանի մորթով, նույնիսկ շատ մորթեղեն էր հարկավոր եղել լրիվ ծածկվելու համար։ Տիկին Զաքարյան, այո տիկին, այս հինգշաբթի կեսօրից հետո նախաճաշ եմ հրավիրում տղայիս ընկերներին, շատ կուզեի, որ ձեր որդին էլ ներկա լիներ, շնորհակալ եմ տիկին, որ մտացել եք նրա մասին, շատ շնորհակալ եմ։ Ուրեմն ժամը 10-ից 13-ը եղավ, ես շրջեցի գլուխս, որովհետև օծանելիքի հոտը շնչահեղձ արեց ինձ։ Մեր հասցեն է Պարադի փողոց 412, շնորհակալ եմ տիկին, 2-3 շնորհակալ եմ։ Ավելին ասվեց, մայրիկը չափազանցնում էր ամենաչնչին ծառայությունը, որ ավելի շատ պատճառ ունենար շնորհակալ լինելու։ Նախապատրաստությունը սկսվեց իշխանական նախաճաշը նախորդող կիրակի օրվանից։ Ընտանեկան խորհուրդը որոշեց, որ մայր թագուհուն պետք է արևելյան խմորեղեն, իսկ թագավորին փախլավա նվիրեմ։ Եթե այս ամենը պատրաստվելու էր պատշաճ օրենքներով, ապա հարկավոր էր կիրակի օրվա կեսը։ Գայանե ուշարակը։ Երկու կամ երեք օր էր հարկավոր, որ շաքարը ներծծվի յուրաքանչյուր կտորի մեջ, մինչև հինգշաբթի մի հրաշալի բան կստացվի։ Վերջապես պարապանձորը եկավ, ինձ լվանում էին մաս առ մաս, գլուխս, դեմքս, վիզս, թևերս, ապա հասան ոտքերիս, ընդհանուր մաքրություն և ողջ մարմնով լոգանքը մնաց երկու շաբթի։ Ինձ երեք օր առաջ բերեցին կատարյալ վիճակի նախապատրաստելով հինգշաբթի օրվա իշխանական նախաճաշին։
Կարող եմ 17 կտոր թխվածք դնել։ Այո, շատ լավ է։ Ահա։ Նոր վերնաշապիկ։ Ազատ, անշուշտ երբ պախլավա ուտելու ժամը, գադու չվերցնես, կասես, որ տանը շատ ես ուտում, սա նրանց համար է, իհարկե չեմ ուտի այն, ինչ է նրանց են նվիրելու։ Ազատ, հակիր գուլպաներդ, ինձ գուլպա եք հակցնելու։ Անպայման, գիտես դրսում ինչ ցուրտ է, մտես դրսում չեմ մնալու, այլ ներսում, միջև ներս մտնելը դրսում ես լինելու, ջուն է գալիս։ Այլևս չի գալիս, եւ լավ եղանակ է, այո, երբ լավ եղանակ է, անպայման ջուն է գալիս։ Այո, այս գուլպաները վերցրու։ Իսկ մարդիկ ինչ կասեն, նրանք կմտածեն, որ դու մի ընտանիք ունես, որոնք մտածում են առողջությանդ մասին, մի մոռացիր այրող թրջոցները։ Madame Alexandre Mère nous avait dit Տիկին Ալեքսանդրի Մայրը երբ ասաց Սպարադի փողոց 412 այնպիսի տոնով հնչեցրեց այդ թիվը կարծես հայտարարում էր դուքս եւ դքսուհի Ալեքսանդրների հասցեն Թվերի նկատմամբ այդ ամբարտավանությունը կապված էր իրենց տան աշխարհագրական դիրքի հետ քանի որ այն գտնվում էր փողոցի հարուստ մասում Եթե քեզ հյուրասիրեն գիտեմ Մայրիկ առաջին անգամ կասեմ շնորհակալ եմ Տիկին երկրորդ անգամ նույնպես միայն երրորդ անգամ եթե տալտերուին համար Մի կվերցնեմ։ Դու բուղիղ պահիր, ուշարակի պատճառով։ Եթե ասես շնորհակալ ենք, կասես մեծ բան չէ, Տիկին, սա մեր ազգային թխվածքն է։ Իսկ հիմա գնա, վերադառնալիս ինչ անեմ։ Մի անհանգստացիր, ես քեզ կսպասեմ դրան առջև։ Բարի ժամանց։ Depuis l'invitation de la Արտատագույն արվեսի մորթով տիկնոջ հրավերի օրվանից զգում էի, որ անվնաս դուրս չեմ գա այդ դիմական հանդեսից։ Ես նրա որդու ընկերը չէի, նա էլ իմ ընկերը չէր։ Այդ դեպքում ի՞նչ էր նշանակում այս ամենը։ Համեցեք երիտասարդ։ Տվեք ինձ խնդրեմ ձեր վերարկուն։ Սա մեր ազգային թխվածքն է։ Ուշադրություն մեկնում է։ Պարոն Օրիոր Զաքարյան Եթե Օրիոր թեկը բարեհաճի նեղություն կրել La version originale disait 30 Առակն ասում է օցիկը ծածը թույնով են բուժում սակայն Ալեքսանդրի մոտ այլ կերպ վարվեցի Եթե կարող ես ինքդել խայթիր Ալեքսանդր լավ լսիր։ Կան բաներ, որ վաղուց ուզում եմ քեզ ասել։ Ոչինչի չդիպչեք։ Գնացքդ լավն է, սակայն այլևս տեղ չի հասնի։ Պարոնի նախաճաշը պատրաստ է։ Ինչպես եք երեխաներ, ամեն ինչ կա սեղանին, այո Տիկին։ Հա, քիչ մնաց մորանայի։ Մայրիկիդ կասես, որ հրաշալի վարդեր էին։ Ինչպես թե, Առնո փոքրիկ եղբայրդ ինչու՞ չի եկել։ Նա վայր է ընկել ու ոտքը ցավում է։ Օ, ես հուսով եմ, ամեն ինչ բարեհաջող կանցնի։ Ես պետք է ձերականչները քաշեի, ինչ կարիք կար անհանգստանալու, հասկացա, որ խոսքը պախլավայի մասին էր, այն հասել էր նպատակին, այնքան գործ ունեմ անելու, հազար տեղ ունեմ գնալու, ձեզ մենակ եմ թողնում, խելոք կմնաք, այո Տիկին։ Ո, թխվածքները։
Ոչ շնորհակալ եմ։ Քաղաքավարության իմ արևելյան մերժումը մնաց անպատասխան, քանի որ չարաչարկվեց ոչ երկրորդ, ոչ էլ երրորդ անգամ։ Երևի ենթադրեցին, թե ես էկլեր չեմ սիրում։ Ասացեք, խնդրեմ տղաներ, Զաքարյանը սա չի սիրում, նա երևի ռահատ լոխում է, նա խնդրում։ Կուսկուսը Ալի Բաբայի, Արևելքն ու Աֆրիկան խառնվեցին իրար։ Ճարտված գնացքը մոռացվել էր և Ալեքսանդրը վերգտել էր երես առած երեխայի իր փոքրիկ դաժանությունները։ Ես դիմանում էի չարախոսություններին, գաղտնի ցնծությամբ սպասելով իմ հաղթանակին, նշանավոր փախլավային։ Դե իմ սիրելի ընկերներ, մի քիչ համբերություն, ծնոտներով մանդրեք, ծամեք ձեր փխրուն թխվածքները և ըմպեք ձեր մրգահյութերը, որոնցից ջրի համ է գալիս, փառքի իմ ժամը մոտենում է, ամեն ինչ մատուցվեց, այո պարոն։ Դե, վերջացրեք։ Ներեցեք, կարող եմ վերարկուս խնդրել։ Սպասեցեք ինձ միջանցքում։ Սկզբում պարզամտորեն կարծեցի, որ սպասավորները Ալեքսանդրի ընտանիքից ուղակի հափշտակել էին փախլավան ու գաղտնի ուտում էին։ Աստիճաններով իջնելիս ինձ անհետեցություն թվաց, որ ծառայողները կարող են ծածուկ խժրել Երուսաղեմի կեսը առանց տանտիրու համաձայնության։ Առավել ևս, ես լավ տեսա սպասավորին, որը իմ տուփը ձեռքին բարձրացավ Ալեքսանդրի մոր մոտ։ Ավելի ուշ, ետադարձ հայացքով վերականգնեցի կատարվածը, կարծես ես այնտեղ եղած լինեի։ Beaucoup plus tard, j'ai imaginé la suite comme si j'y étais. Շատ ավելի ուշ ամեն ինչ հասկացա։ Տիկին, փոքրիկ հայ պարոնը մի տուփ է բերել։ Ինչ տուփ է? Չգիտեմ, տիկին։ Քարակուսի տուփ է, երևի մետաղյա է։ Բաց արա, Ժոզեֆ։ Հալո։ Դե։ Դա ինչ է, Ժոզեֆ։ Կարծես խմորեղենի տեսակ է, տիկին։ Եզրերը լրիվ սև են, թաթախված շաքարաջրի մեջ։ Եվ դարչինի հոտ է գալիս։ Սոսկալի է։ Պարզ է, ինչպես են պատրաստել։ Չգիտեմ, եթե ուզում եք վերցրեք, մարդայի հետ կերեք, մի գուցե համեղ է։ Դե պատմիր, գիտես, փախլավան շատ դուր եկավ, ոչ մի հատ չմնաց, ինչպես Մորակուրյանն էր ասում, մատներն էլ հետ կերան։ Faites l'entrée. Թողներ զգա։ Լավ, պարոն Զաքար։ Օ, Պիերը։ Mais tu sais que tu as Գիտես, բոլորովին չես փոխվել։ Իհարկե, մեծացել ենք։ Դու բարձրությամբ ես, ես էլ լայնությամբ, ինձ հիշում ես։ Անկասկած։ Միշտ հետևել եմ քո կարիերային, բայց որտեղից իմացար, որ Պիեր Զաքարը իմ Զաքարյան ընկերն է, Սենտ Իլեր կոլեջից։ Պատճառը գիտես որտեղից է, որդիս է, նա գիտի քո բոլոր պիեսները, ամեն ինչ քո մասին, անգիր գիտի, արտասանում է, այդ նա է, որ մենք միասին ենք։ Assieds-toi. Mastir. Eh, dis donc. Attends.
Լսիր, բայց գոնե ճանաչեցիր ինձ։ Դե իհարկե ճանաչեցի։ Ես այս մարդուն գիտեմ, անունը կարծես, ինչպես է Ժակ, ազգանունը լեզվի ծայրին է, նայում ենք նրա բոլոր ֆիլմերը և պիեսները, լավն են, բայց ինչպես է ազգանունը, վերջերս նրան տեսա, դե օգնիր է, նրա անունը Ժան Անուի է, նա երբեք չի խաղացել ոչ էլ ուրիշների պիեսներում։ Համենայն դեպս զարմանալիորեն նման է մյուսին։ Բայց ում, դե մյուսին էլի։ Դե լավ չեմ ուզում ժամանակը խլել, ինչպես այդ հետոմսիս վրա նկատեցիր, ժառանգել են հորս գործը։ Նա հանկարծակի հերացավ մեզանից խեղճը։ Երեկոյան ամբողջ ընտանիքով ճաշեցինք նրա ծննդյան օրն էր, ծովի բարիկներով լեցուն էր սեղան, այնքան բան կար, չեմ կարող հիշել, ծովային տարբեր խխունջներ, մեծ մսուր լիքը, կարմիր խավիարով, անհնար էր նկարագրել, ասես խեցիի մեջ մեծ մսի կտորներ լինեին, ողջ պարադի փողոցով տարածվել էր դրանց հոտը։ Կարճ, իմ խեղճ հայրը, որը շատ էր ծերացել, հաջորդ օրը այլևս չկար, մարդը չկար, և հանկարծ դու զգում ես այդ մի 50 բանվորի ղեկավար դառնալով, յուրաքանչյուր ամսվա վերջին պիտի վճարումները ապահովես, հարկերը, որոնք ծանրանում են ձեռնարկություններում, կարող ես ավելի վատ լինել, դե գիտես թե ինչ է աղքատ լինելը, դե ընդհանուր առմամբ ես շատ չեմ բողոքում։ Հա, մայրս վաղջ է։ Մորս հիշում ես։ Այո, շատ լավ։ Չեմ կարծենում, նա ինձ մեծ հոգս է պատճառում, դժվարությամբ է համակերպում ծերությանը։ Նա այնքան կենսունակ էր, ուրախ, իսկ հիմա կանված է իր բազկաթոռին և խոսում է անընդհատ, խոսում ժամերով, երկու անգամ նրան վիրահատել են, բայց ամեն անգամ ավելի վատ, կարծես թե հաջող չի ստացվում, կամ էլ հնարավոր է, որ վատ են վիրահատում, չեմ հասկանում, այսքանը։ Իսկ ընդհանուր առմամբ տախտուկ կյանք է, ամուսնացել եմ, գիտես ու հետ, ռեժիսի քրոջ հետ, ռեժիսին հիշում ես, շաքարախտով հիվանդների համար շոկոլատ ռեժիսը հիշում ես, այո, տաղտկալի է, ամուսնացած եմ, ունեմ երկու երեխա, տղա և աղջիկ, նա իր ահանա, փայլուն երեխա է, նրա համար չեմ ասում, որ իմ որդին է, վերջին պահին տապալեց բակալավրի քննությունները, երեք անգամ։ Այո, նամակները, պարոն Զաքար։ Շարունակեք։ Ընդհանուր առմամբ կարելի է ասել, որ մեր կյանքը փոխվել է, բետոնը փոխարինել է, գեղեցիկ, առաջվանը չէ, անցյալ շաբաթ մահացավ պարոն Նոբլեն։ Հիշում ես պարոն Նոբլեին, պետք է որ հիշես նրան, մեր քոլեջի տնորենն էր, այո, ոնց չէ։ Իդեպ նրա բոլոր աշակերտները եկել էին, հողարկավորությանը ներկա էին, մեր դասարանը լավ մարդիկ տվեց, մերսի են Մաղթենը, դելֆուրը սանսարկավորումների, հիշում ես, այդ նա է հին ֆիրմա, բոնիվի են դարձել է ծնողական խորորդի նախագա, գիտես անցյալ տարի դերլի ես էի, բայց ասացի նրան, ո, միշտ, նույն մարդը չի կարող լինել, չէ, աստված իմ, շատ շոգեք ես մոտ։ Պիեր, մենք մանկության ընկերներ ենք և չեմ ուզում խորամանքել, իմ նշանաբանն է ուղիղ դեպի նպատակակետը, խոսքը վերաբերում է իմ տղային, պատկերացնում ես նա գլուխն է մծրել թատեր արվեստը, մի բարը բավական է, ուզում է դերասան դառնալ, ասում էի թող ինձ այդ գործը, ոչ, հանգստացիր, որդիտ հիմա կատ ջաբար սպասում է, որ հայրը նրան ազատի ենթադրյալ երկրորդ բակալավրից, բայց որտեղից իմացար, որ ուզում է դերասան դառնալ, սովորություն է,
Madame Cedro? Տիկին Սեդրո, կարող եք նամակները վերցնել, շնորհակալություն։ Ոչ ոք նրա վատը չի ուզում, ես գերադասեցի, որ մտներ իմ գործի մեջ, և մի օր դու նրան կթողնեիր ամեն ինչ, ինչպես հայրը։ Ճիշտ այդպես, միայն ինձ թվում է, որ չի կարելի կոչմանը դեմ գնալ, նրա մայրը, քույրը, բոլորը, ողջ ընտանիքը մի տեսակ, մի օր ես հետաքրքրվեցի, թե ձեր մասնագիտության տեր մարդիկ որքան են ստանում։ Եվ քեզ ասացին, թե որքան են նրանք վաստակում, ասենք Բելմոնդոն կամ Դեպարդիոն։ Այո, ճիշտ այդպես, ես նույնիսկ մի 2-3 զրոյի վրա ուշադրություն չդարձրի այնքան մեծ էր գումարը, վերջապես ես նրան ասացի, ուզում ես ընտրել այդ մասնագիտությունը, որ ես խնդրեմ, բայց ուշադրություն, մեկը հարկավոր է քեզ ոտքի կանգնեցնելու համար, հասկանում ես, մեկը պետք է օգնի։ Օ, ներեցեք, ոչինչ, ոչինչ, շնորհակալ եմ։ Ներեցեք, ոչինչ, ուրեմն ես ասացի, որ պետք է քեզ մեկը այդ հարցում օգնի, բոլորովին քո մասին չմտածելով, ասացի ուղղակի մեկն ու մեկը, այ ինչպես օրինակ Պիեր Զաքարը։ Եվ ինչ, իմանում ես, որ Պիեր Զաքարը հենց ինքը Զաքարյանն է քո քոլեջի համադասարանցին, ճիշտ այդպես, և ավելին, իմ մանկության ընկերը, այժմ ամենահեշտ բանը, որ կարելի էր անել, նստել Փարիզ մեկնող առաջին իսկ ինքնաթիռը, և ահա ես այստեղ եմ։ Հա, քիչ մնաց մոռանայի, շատ կարևոր մի բան։ Ուրեմն ես սերտ կապերի մեջ եմ մեր շրջանի ֆինանսիստների հետ, Մարսելի Օճարի Շաքարի գործարանների հետ, ինձ լսում են, հասկանում ես, չէ ինչ եմ ուզում ասել, եթե մի օր պիես բեմադրելու համար դրամագլխի կարիք ունենաս, էլ չեմ ասում, կարծում եմ հասկացար, էլի, կարելի է, կարող են պատուհանը բանալ, մի րոպեով, իհարկե, հուզիչ մի բան կար իմ մանկության Ալեքսանդրի մոտ, քրտնող ժեստերով խոսեղ, նա բլբրում էր անցյալի մասին, ներկան արդարացնելու համար, ակները վեր, կաշարքը, նա ինձ մոտ սրտխարնուք էր առաջացնում, մանկությունն իր հոտն ունի, իմը բուրում էր դարչինով, մանրած ընկույզի կախլավայով, Ալեքսանդր, ասա խնդրեմ, ինչու ինձ այն հինգ շաբթի հրավիրեցիր ձեր նախաճաշի, ինչ նախաճաշ, երբ, չես հիշում, մենք 9 տարեկան էինք, ոչ, իսկապես ոչ ինչ չեմ հիշում, այնքան վաղուց էր և հետո մեր տան այնքան նախաճաշեր են եղել, իհարկե վաղեմության ժամկետն անցել է, այսպիսով ինչ ասեմ իմ շատախոսին, ասա նրան, որ հանձնի բակալավրի քննությունը, ամեն դեպքում ես ոչինչ չեմ կարողանալ, քանի որ մի քանի օրից մեկնում եմ Միացյալ Նահանգներ։ Իսկ երբ կվերադառնաս? 5 տարուց ոչ շուտ, 5 տարուց, դե իհարկե, դա անվիճելի է, 5 տարի, դա անվիճելի է, ոչ, անվիճելի է, դա իհարկե ճշմարտություն է, միայն բացակայությանը ժամկետը մի քիչ չափազանցրի, այս ճշմարտությունը ինձ ազատում էր անցյալի այդ մարդու հետ համոզելու իր մտադրությունից կաշարքով որդու համար տեղ գտնելը, բախշիշը, նա սիրում էր այդ բառը, ակնարկելով արևելքը, բախշիշը, կուկուսը, լոխումը, լավ, շնորհակալ եմ, որ ընդունեցիր, և կեցես, կեցես։ Ասա ինձ, ինչ էր տեղի ունեցել այդ նախաճաշի ժամանակ, ո, ոչ մի կարևոր բան, այդ օրը դու կոտրեցիր քո գնացքը, լավ ժամանակներ էին, լավ, այո, դե ինչ գուհեմ, որ քեզ տեսա, բարի ճանապարհ, երբ սեղմեցի նրա փափուկ ձեռքը, այն խոնավ էր, նա նման էր այն տղային, որը կանգնել էր իր կոտրած գնացքի առջև և վատ էր զգում դրանից։
Le tout Paris chacal est là. Un chasseur vaut Paris à Estère. Voilà qu'ici ça incombe pas de rester à Cavelou, car quand il se casse, on dit ça te signe pas ça. Il a utilisé le galou hamar. Շատերը եկել են որևէտև պետք է այստեղ լինեն։ Կան դասական դեմքեր, որոնք հուզվում են, գրկախառնվում եւ զրուցում բարձրաձայն, կան նաեւ մարդիկ, որոնք տապալում տեսնելու ակնկալիք ունեն։ Փարիզից բացակայողները իրենց տեղը զիջել են սպասուհիներին կամ մանիկյուրարներին, վարսահարդարները հատուկ հրավեր ունեն։ Ահա Ժորժետ Սիլվան, պրեմիերայի իր զգեստը հակած։ Ոչ ոք չգիտե նա շարունակում է գրել, թե ոչ եւ ինչ է գրում։ Սակայն ոչ ոք ժամանակ չի կորցնում նրան մոռանալու համար։ Եվ հետո Ժան Կոկտոյի հերոսներից մեկի ժամանակակիցը իր հետ կրում էր արթուզարդի մի իսկական սենյակ, որպեսզի գրեհկացնի դեմքը մինչև վարակույրի բացվելը։ Ահա Կարոլը, Արտոնյալ օդյակում իր հյուրերի հետ։ Հայրս 10-րդ կարգում նստած։ Պարոն և տիկին Շանդոր Մարտենը միշտ երեքով են տեղ գնում։ Քննադատ Լուի Մորին ոչ մեկի հետ չի խոսում, ի ցույց դնելով իր հայացքների անկախությունը։ Ալբեր Սանկասանը, որը գյուղացու իր համառությամբ ներկայացնում է, որ թուն նույն երեկոյի ընթացքում 10 անգամ տղային, որը տխմարության մարմնավորում է, տխմարաբար լռում, տխմարաբար ժպտում եւ համոզված է, որ 20 տարեկան լինելը խելացիության նշան է։ Ահա եւ թանկագին FF-ը, Ֆրանսուա Կորվիլը։ Շաբաթական մեկ անգամ հերոստատեսությամբ նույն ժամին, երբ բոլորը քնած են, քրատական տոնով, անդադար տափակությունների մի ողջ շարան եթափում յուրաքանչյուր բարի առջև, օգտագործելով որակական եւ գերադրական համեմատական հնչեղ ածականների մի խումբ, եւ այդ աղմուկը, որը ոչ ոք չի լսում, տպավորություն է ստեղծում, որ ասելիք ունի։ Ահա Ժորժետ Սիլվայի աշխատանքը ավարտվեց, ժամանակ չեղավ երևի հին պաստառը քերելու, բայց նորը երևի կդիմանա երեք գործողություն, վարակույրը կարելի է բացել գրողը տանի։ De ces multiples souhaits de succès, Հաջողության այս բազմաթիվ մաղթանքներից Նաֆթալինի հոտ էր գալիս։ Մերդ, մերդ, մերդ։ Գրողիցոցը, գրողիցոցը, գրողիցոցը։ Ես ցանկանում եմ մաղթել եւ այլն եւ այլն։ Ես հաջողություններ եմ մաղթում եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչ է պատահել։ Ոչ, օրիորդ հիմա հարմար չէ։ Ներեցեք լավատեսությանս այս վարկյանի համար։ Մոռացա, որ սովորական մահկանացու եմ եւ ինձ համար պահը երբեք հարմար չի կարող լինել։ Մադմուազել։ Օրիորդ։ Կարևոր բան կար ասելու։ Երևի թե ոչ։ Պարզապես ուզում էի առաջինը ասել, որ ձեր պիեսը շատ լավն է եւ ուղղակի սնապարությունից բոլորին էլ սնապարություն չէ։ Դուք խոսում եք մի պիեսի մասին, որն այսօր առաջին անգամ է ներկայացվում, իսկ դուք նույնիսկ դահլիճում չեք։ Ձեր պիեսը դիտել եմ 14 անգամ հատվածներով եւ 8 անգամ ամբողջությամբ։ Անհնար է, քանի որ փորձերը փակ էին եւ հանդիսատեսին եւ մամուլի համար։ Ինչպես տեսնում եք, անհնար ոչինչ չկա։ Բոլ, մի գարաժուր խնդրեմ։ Լեսնովի, այո, եթե կարելի է։
Pardon pour tout à l'heure. Ներեցեք կատարվածի համար։ Ոչինչ չկա ներելու, ավելի շուտ ես էի։ Հիմարի նման շնորհավորանքներ էի պատրաստում ձեր պիեսի համար։ Դուք ձեր պրեմիերաները չեք դիտում։ Jamais. Երբեք։ Ah, je veux bien. Այսօր կուզեմ։ Vous êtes actrice? Դուք դերասանուհի եք, ոչ։ Alors vous avez écrit une pièce grel եւ իմ կարծիքներից ուզում եմ իմանալ։ Ես ընդունակ չեմ որևէ պիես գրելու։ Vous êtes journaliste. Ուրեմն լրագրող եք։ Մի քիչ։ Ինչ է նշանակում մի քիչ լրագրող լինելը։ Je m'appelle Astrix Etienne, j'écris pour Astrix Etienne. Anonymous Astrix Etienne, գրում եմ հայկական միթերթի համար, որը ամիսը 1 անգամ է լույս տեսնում եւ ունի 6500 բաժանորդ, բայց վիճակագրությունը չի ասում, թե նրանցից քանիսն են բարբերաբար ընթերցում։ Եվ ինչպես է կոչվում թերթը։ Horizon-ներ։ Horizon-ներ։ Թերթի վերնագիրը միշտ հակիրճ է լինում։ Բարձ եւ կարճ բառը արտահայտում է խոստում, պարտավորություն եւ կարծես կանչում է Կարդացեք ինձ։ Տունի։ Վերցրեք։ Հայրս, որ այս համեստ հրատարակչության հիմնադիրն է, ասում է, հորիզոնը անհասանելի գիտելիքների խորհրդանիշն է։ Նա բառը դարձրեց հոգնակի, որովհետև հայրենով լավ է հնչում։ Դուք հայրեն կարդում եք, այո։ Իսկ գրում եք։ Avec quelques fautes d'orthographe. Ուղղագրական մի քանի սխալներով։ Il est beau l'alphabet arménien. Գեղեցիկ է հայոց այբուբենը։ 38 տարի, որոնցից ոչ մեկը մյուսի նման չէ։ Եվ արտահայտում է մեր ժողովրդի հուշերը արդեն 1600 տարուց ավելի։ Այդ հիշողություններից ավելի հզոր ոչինչ չկա, քանի որ այն դեպի արմատներն է վերադարձնում մարդկանց, որոնք հեռացել են ու տարածել։ Եվ դա ձեր դեպքն է։ Ներեցեք, չէի ուզում անտակտ լինել։ Ոչ, ես ձեզ չպատասխանեցի, որովհետև մտածում էի անձնական մի փորձի մասին։ Տեսնում եք, որ Կնիկով Մատանին սկզբում հեղինակի կողմից գրվել է որպես թատերական պիես։ Նա սառնասրտորեն ետ է գնում դեպի իրանցյալը, շրջելով ավազի ժամացույցը, եւ աստիճանաբար արդեն մոռացված, կարացած անցյալը հառնում է մի արժանավոր ընտանիքի կեսդարյա պատմությունից, իրենց հավերժական ժպիտներով, իրենց հանդիպումներով, ապա կատարյալ այդ սիրո միջից, հանկարծ նրա գլխում սկսում է Սկսում է ռողանջել աշխարհի առաջին քրիստոնյա ժողովրդի եկեղեցիների զանգերը, հիշեցնելով, որ նա հայ է։ Եվ պիեսը ստիպում է, որ Պիեր Զաքարը դառնա Ազատ Զաքարյան։ Երևի դա է ժողովրդի հիշողությունը։ En nous quittant, Mademoiselle Cetiane ins avez dasakan minch handipum barrere. Որոնք ստիպում են հեռախոսահամար նշել, որը երբեք չես հավաքելու։ Մեր բանակատորեն եւ շատ պարզ սկսեց ինձ հետ պրեմիերայից առաջ իմ անհանգստությունը եւ ապուխտով իր սենդվիչը։ Իսկ ես չվճարեցի հաշիվը։ Ես կերա խմեցի օրիորդի հաշվին եւ ժամանակ չունեցա ուղղելու իմ սխալը։ Pierre, ես մի բառ ունեմ ասելու։ Ուժեղ։ Գոնզարը ինձ մի բառ ասաց, բաժանելով այն երեք մասի մի այնպիսի ցնծությամբ, որ իսկույն հասկացա պիեսը չեն հավանել։ Դե ուրեմն քիչ հետո կհանդիպենք ռեստորանում, հա՞։ Վայ գրողը տանի, հորս մոռացա։ Որտեղ ես նրան թողել։ Միտեղ ժամադրել եմ, բայց չեմ հիշում որտեղ։ Դե լավ, վերցրու բանալիները, ես հետո կգամ։ Ուզում ես նրա այդ ռեստորան գալ։ Ինչ է պրոբլեմ կա։ Դե ոչ, մտածեցի, որ խեղճ մարդը կձանձրանա։ Լավ, արա ինչպես կուզես։ Վալենտին։ Վալենտին։
Valentin. Valentin. Poate abar hărăși ce este săl. Ești de hără ce-mi cea năciun, paron Zacar. Անհնար բան է։ Եկեք ինձ հետ։ Պապա, դու լա։ Հայրիկ, այստեղ ես։ Այո, այստեղ եմ։ Վալենտին, դահլիճը լուսավորեք, խնդրում եմ։ Հայրիկ, քիչ մնաց թատրոնի դռները փակեին, ինչ ես անում այստեղ։ Դու չասացիր ներկայացման վերջում կմնաս տեղումդ, երբ բոլորը դուրս կգան, կգամ քո ետևից։ Այո, կարծես նման մի բան ասացի, ներիր հայրիկ։ Դա իմ սխալ է, այսպիսի մի երեկո կարող էի մենակ գնալ հյուրանոց, բայց անունը հյուրանոցի հիմարի պես չնայեցի, չկարդացի։ Նստիր մի քիչ հայրիկ։ Ասելու ու չինչ չունես, ես միշտ կարողացել եմ կիսել քո լրությունը, բացի հրաշալիից, մեկ կամ երեկ բարով կարող ես ամեն ինչ ասել, ինչ կկամենաս, ուզում եմ նշել, որ դու ես ինձ դրդում, այո ես, սկզբում ինձ թված, որ մարդիկ ինձ են մատնանշում ասելով, որ ահա հեղինակի հայրը, աստիճանաբար խրվեցի բազկաթորիս մեջ։ Հավանաբար ոչ ոք ինչ չեր էլ նկատում։ Հետո կամաց մորացա, որ թատրոնում եմ։ Եվ վերապրեցի մեր երջանի կորերի ժամանակը, կոմոշ, մորակույր Աննայի և Գայանեի հետ։ Հետո հանկարծ խոճապը ինձ պատեց, ում կարող էր հետաքրքրել այս փոքրիկ մարդկանց կյանքը, որոնք հասցրել են մոռանալ, որ ինչ որ երկրում մի ժամանակ իրենք նշանակություն են ունեցել, ինձ թվաց մենք այստեղ էինք սրտներս բերն է բերան լծված մի անհուն սիրով, ճանալով, որ ամեն ինչ լավ է, մեր վշտով ու երջանկությամբ, ինչպես այն վալսը, մորը թետ բարելիս, մատանին նվիրելու այն երեկոյին, երբ այդ ժամանակ վարակույրը սկսեց պակվել, լուսերը վարվեցին և տեսա, որ թատրոնում եմ, Վերցրում, սա կես համար է, դա ինչ է, մի փոքրիկ նվեր։ Պորձագետները հավաստում են, որ սա 18-րդ դարի գործիք է և այն պատկանել է նշանավոր Գուսան Սայատնովային։ Դու խենթ ես, սա մի ոչ կարողություն է։ Ասա հերիկ, ես երազում չեմ պես է, ժամանակին դու հրաշալի նվակում էիր, հա? Այո, շատ լավ էի նվակում է, ամեն երեկո մարդակերի կամ մոխրոտիկի մասին եկյատ պատմելու պոխարեն ուզում էիր, որ մի տխուր մեղեդի նվակեմ, միշտ նույն է, երբ եմ ուզում էի փոխել երաշտունը, բայց անմիջապես մատովարկելում էիր։ Իսկ հետո ստիպված եղա դատարեցնել, որովհետև և հարևաններին էի խանգարում և հիշում ես այդ մեղեդին։ Իհաշկ է, դա տխուր ժողովրդական երգ էր, նվագիր հայրիկ, ոչ, չեմ կարողանա, շատ ժամանակ է անցել, փորձիր, մեկ անգամ, չէ որ մենակ ենք։
Superbe. Ես քան չէ. Dis-moi, papa. Ասա, Հերիկ. Tu aimes toujours les sirops de stovibarikները. Այո, շատ եմ սիրում, բայց ինչու ես հարցնում? Mais y a rien à comprendre. Զարմանալի ոչինչ չկա. Ես էլ եմ շատ սիրում. Հիմա քեզ մի տեղ կտանեմ եւ այնքան կուտենք դեմ առ դեմ նստած տրակվելու չափ։ Ամեն տեսակի ծովային կենթանիներ, մեծ ու փոքր, ճարպոտ ծովի բարիկներից մի մեծ խնճույկ կկատարենք։ Ազատ, մեկ ուրիշ անգամ, բայց այսպիսի մի երեկո դու ինձ ոմենակ չես թողնի։ Բայց չէ՞ որ մենակ չես, Ազատ։ Կարոլը եւ ձեր ընկերները այս պահին քեզ են սպասում։ Ես կուզեի մի քիչ քայլել, ավելի լավ կզգայի ինձ եւ հետո մորդ պիտի հեռացնի։ Հավանաբար սպասելուց գժվել է խերճը։ Որ այդպես է միասին խոսենք նրա հետ։ Համոզված եմ այն ինչ անում ես լավ բան չէ։ Հայրիկ, լսիր ուշադիր։ Երորի այս երկու ընթացքում սա ամենալավ բանն է, որ կանեմ։ Valentin! Valentin! Շնորհակալ եմ, հանգցրեք։ Ինչու են նրանք խառնվում, ես ջանք չեմ խնայում։ Զգում եմ, ինչը պետք է լույս տեսնի, ինչը ոչ։ Բանակցում եմ իրավաբանի հետ, իսկ հորդ ու մորդ համար այս ամենը նրանց պատճառով հոդս է ցնդում և մեզանից թաքցնում մախշի այս հոդվածը։ Un article misérabiliste avec ce misérable. Իսկական մայրիկը գոյություն ունի։ Խղճուկ հոդված, խղճուկ թերթում, թշվառ խանութի մոտ թաքցրել են առաջին հարկում քո գնաց կահավարված բնակարանը, մնացածի մասին էլ չեմ խոսում։ Լրված է Ազատ Զաքարյանից Պիեր Զաքար։ Իմ խեղճ Պիեր, ես այդպես էլ չհասկացա, թե ինչու ես ինձանից թաքցնում այն գումարը, որ քո բանկից ամեն ամիս ուղարկում ես ծնողներիդ։ Ես այդ գիտեի առաջին իսկ փոխանցումից հետո եւ մի անգամ այդ բնական եմ համարում, իսկ դիտավորություն եմ համարում այն, որ լուսանկարների միջոցով ուզում են հավատացնել, որ մենք նրանց թողել ենք աղքատության մեջ։ Պիեր, դիտես որքան եմ հարգում ծնողներիդ։ Ուրեմն քո իսկ շահերից ելնելով ասում եմ, դու իրավունք չունես հանդուրժելու այսպիսի ներխուժում քո մասնագիտական կյանք։ Քո փոխարեն ես այդ չեմ կարողանել։ Կուզեի խոսել պարոն Զաքարյանի հետ, եթե հնարավոր է սենյակ 29:30։ Հալո։ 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 Ազատ։ Mon père m'a écouté. Հայրս ինձ լսեց առանց ընդհատելու։ Կարոլի խիղճ հայացքի ներքո բարերս շատ առաջ էին ընկնում մտքերիցս։ Ես մոռացա այն հին ճակերտավոր իմաստուն խոսքը, որ միշտ ասում էր. «Խոսիր մոռանալով վաղվա օրը, որ շահես այն, ինչ ասել ես նախորդին»։ Բարև Սերժ, հայրս վերևում է, ոչ պարոն Նամեկնեց, եւ չասած երբ կվերադառնա, նա հյուրանոցից վերջնական է մեկնել։ Ձեզ համար նամակ կա։ Երևի 13:45-ի գնացքով։ Երբ կկարդաս այս տողերը, ես այլևս այս սարսափով լի քաղաքում չեմ լինի։ Այստեղ փոքր մարդիկ ոչնչացվում են, ճասմվում։ Ես այդպիսի մի փոքրիկ մարդ եմ, պարոն, հաշիվը պարոն Զաքարյանի։ Երկու մահճակալ քնելու համար, 14 բասկաթոռ նստելու համար եւ մի քանի լողասենյակ, մի հին կմախքի կյանքում չափից դուր շատ չէ։ Ես վերադառնում եմ այն տունը, որտեղ ապրել ենք միասին։ Պարոն Զաքարյանը փակել է հաշիվը։
Da, hnar e kinas hrahangner es thovel tnorenin. Gnam kanchem ov vertsrel e vchara. Hishum es mer tuna Azad. Mer durn u seghana mshtapes batsein hyur yekogh barekamneri archev. Mi or mez mot yekan martik ev asatsin vor kho barekamnern en. Մենք էլ սովորականից լայն բացեցինք դռները և պարզամտորեն հավատացինք հիշատակ լուսանկարվելուն, դրանք ծիծաղաշարժ և մի տեսակ ֆոտոներ էին, քո մանկությունը պատկերող, քո զանգից հետո ես գնացի այդ ամսագիրը գնեցի, թերթելով այն ցավում էի, որ հորդ շփոթում ես խեղկատակի հետ, որը կոտրատվում էի լուսանկարը ամսագրում տեսնելու համար, և խոսեցիր իմ դեմքի գրոտեսկային և գորոզ արտահայտության մասին, թերևս այդպես է, բայց այդ պահին մենք քո մասին էինք խոսում։ Բարև ձեզ, պարոն Զաքար, ձեր հայրը պնդեց, որ ինքն է վճարելու, հավատացնելով, որ ձեզ հետ համաձայնեցված է։ Նա հարցրեց լրիվ գումարը, հետո մի տեղ գնաց, մի կես ժամով կամ գուցե մեկ ժամով, հետո վերադարձավ կանխի գումարը ձեռքին։ Դե լավ, շնորհակալ եմ։ Քո մեծ զայրույթի պահին հեռախոսով երևի թե չհամարցակվեցիր հիշեցնել քո ամսական օգնությունների մասին, դե ուրեմն իմացիր, որ այդ բոլոր գումարները առանցին ֆրանկից սկսած պահված են պահարանում այն տուփի մեջ, որը դու լավ ճանաչում ես։ Այդ դրամը քոնն է, մենք դրան երբեք չենք դիպչի, սակայն քանի դեռ կենդանի ենք, կարող ենք երևակայել, որ հնարավորություն ունենք դադարեցնել աշխատանքը շնորհիվ մեր որդու, և որպեսզի մորը չվշտացնեմ, կասեմ նրան, որ ինձ արքայավայ էլ ընդունեցիր։ Դա զուտ ճշմարտություն է ինձ համար, հաշվի առնելով կարոլի պատվիրած շքեղ սենյակները, այսքանը որդիս։ Ես մեկնում եմ, քո ձեր հայր Հակոբ։ Այս մեր բորերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եգեսցե արկայությունքո, Եղիցին գամքո, որպես Եղիցի և Երգրի, սաց մեր անաբազոր, դուր մեզ այսօր, տող մեզ զբարդիս մեր, որպես և մենք տողունք մերոց պարտաբանած, և մի դանիրս մեզ իպործություն, այլ պրգի այչարե, զիկո է արկայություն, և զորություն, և պարկ, Հավիդյան Սավիդենից, Amen. Mon père emporte avec lui le secret de mon abominable. Հայրս իր հետ տարավ մեր հեռախոսային խոսակցության նողկալի գաղտնիքը, իսկ ինձ մնաց ողջ մնացած կյանքի ընթացքում պիտի տանջի
Խղճի խայթ է իմ հիմար ու անարդար բարերի համար։ Ես գրեցի նրան երջանի կորերի իմ սիրելի հայրիկ թույլ տուր։ Սովորույթի համաձայն համբուրել քո ձեռքը, տանել այն դեպի ճակատս և ի նշան հարգանքի։ Տեսնում ես, ես ոչինչ չեմ մոռացել այդ ժամանակներից, ուղղակի միակ ընթարթ վերացել էի, մինչ նոր հանդիպում իմ սիրելի հայրիկ։ Ես մոռացել էի, որ հորս սիրտը նուրբ է փխրում պատկառուկի նման։ Այդ առավոտ նամակների մեջ, որ մայրիկը մի քանի օրի վեր ինձ էր ուղարկել, ճանաչեցի մի ծրարի վրա իմ ձեռագիրը։ Հայրս հեռացավ մեզանից, նախքան այդ նամակը կարդալը։ Պիեր, բավական է քեզ մեղադրես, հայրդ արդեն երկու անգամ սրտի տագնապ է ունեցել։ Քեզանից թաքցրել է, նա եկել էր մի քիչ ջերմություն գտնելու մեզ մոտ, մենք նրան սառցե պերճաշուկ պալատում ընդունեցինք, նա մեկնեց սառնությունը սրտում, տեսնում ես, մեղավոր զգալու պատճառ չկա։ Իմ խեղճ Պիեր, միշտդ քեզ ամբողջովին խելքահան է անում։ Ես առաջարկում եմ մորդ մի քանի օրով Փարիզ բերել, սակայն նա կձանձրանա այստեղ, նա այնտեղ բարեկամներ ունի, հետո մեր տանը մնալու մասին խոսքներ չի կարող։ Շնորհակալ եմ, մտածում եմ։ Կարոլ, տարիների վեր տանում եմ հորդ սիրուհու կչկչոցը և նրանց հիմար բարեկամներին, անընդհատ ճպտում եմ ողնողեղին կպած քայլող ստամոքս քո եղբորը, միշտ հյուրասիրում եմ քո տխմար քույրերին և նրանց իրար հաջորդող ամուսիններին, հիմա թերևս ժամանակն է, որ մի քիչ մորս մասին հոգամ, և հավատա, որ նա քոնոնցից քիչ ավելի տեղ կզբաղեցնի։ Բարև Նասարի։ Ես ձեզ բոլորիդ էլ հիշում եմ։ Թերևս ձեզանից բացի տիկին, ինքնին հասկանալի է, ձեր ժամանակ մենք Մարսելում չէինք էլ ապրում։ Ա, տեսակ։ Եթե ինձ չեք հիշում, պարոն Զաքար, դա բնական է, շատ ժամանակ է անցել, բայց ես լավ եմ հիշում, ձեր հայրը նպարեղենի խանութ չուներ Սան Բարնաբեում, փողոցի վրա, այո, այո, մի անգամ ճիշտ է, իսկ դուք Լևոնն եք, ոսկերիչը, որը մի օր գաղտնաբար մատիս չափը վերցրեց, ճանաչում եք ձեր գործն է, այո, այո, պարոն Ազատ, այս մատանին տոննաներով սեր է կշռում, գիտեմ, գիտեմ։ Տիկնոչս, հիշում եք, չասեք նրա անունը։ Հայկանուշ։ Վարդանուշ, շատ սխալվեցի։ Ոչ, նստեցեք։ Ես անզանին եմ, դիմացի դեղատանը, հիմա այլևս չէ եմ աշխատում, թոշակի եմ անցել, իսկ սա իմ կինն է։ Այո, այո, տիկին և պարոն անզանին էր, և ձեր հեռախոսը, որը մեզ այնքան ծառայեց, այդ ժամանակ լավ հարևանները գիտեին, թե ինչ էր կատարվում հարևանի մոտ։ Ողջույն ինժիներ, հարկավոր կլինի պարոն Զաքարյանի համար վերնաշապիկներ կարել, կկարենք պարոն անզանի, կկարենք։ Ազատ, դու չմեկնեցիր,
Ոչ. Ու զեցի մի քիչ քեսետ մնա։ Բայց ես մենակ չեմ այստեղ։ Իսկ ես Փարիզում աշխատանք տես սպասում։ Մայրիկ, ես ասացի, որ դու իմ կարիքն ունես, այդ ես քո կարիքն ունեմ։ Հիշում ես բժիշկ Ֆիլիբերին, մոռացել եմ ինձ թոքերի բորբոքումից, թե տիֆից բուժեցի, դա վտանգավոր թոքաբորբ էր, այսօր շատ հեշտ է բուժվում, իսկ ժամանակին դրանից մեռնում էին պարոն Զաքար։ Հիշում եմ թոքերիս ստուգումը բախումներով, խուլ ձայն աջ կողմում, դատարկ ձայն հիվանդ կողմում։ Հարմար չէր լսելը, գլուխս ամեն անգամ դիպչում էր ձեր կրծքին և ամեն անգամ, երբ խնդրում էի հազալ, շնչել կամ ասել 33, ձեր ողջ ընտանիքը նայելով ձեզ հազում և շնչում էր միաժամանակ։ Հինգ կրծքավանդակ միասին, ինչպես տարբեր էի ձերը որներ։ Շնորհակալ եմ կյանքս փրկելու համար, պետք չէ շնորհակալություն հայտնել այն ժամանակ, միջոցները այնքան քիչ էին։ Շնորհակալ եղեք նրանցից, քանի որ ձեր թոքաբորբը նրանց թոքաբորբն էր, նրանք հարձակվեցին և հինգով մարդը հաղթեցին։ Պարոն և տիկին Անիսը։ Մեր առաջին և միակ տերերը, ես կասեի ձեր ընտանիքի բարեկամները և խանութ մտնելու առաջին օրվանից։ Բարև պարոն, բարև տիկին, ես եկա ցուցանակի հայտարարության, դուք շապկագործ եք, մենք երեք քույրեր ենք, եթե մեզ վերնաշապիկի օրինակը տաք, խոստանում ենք ճիշտ նույնպիսի աշխատանք կկատարենք, ուրեմն ներս անցեք տիկին։ Իսկ ինձ ճանաչեցիք? Ոչ, իհարկե, այնքան են փոխվել։ Ոչ, որովհետև մի ժամանակ ինձ դույով էիր դիմում, սիրելի Աբգար, ո, նա ինձ ճանաչեց, գրերը տանիլ, այն ժամանակ ուրիշ էր պարոն Ազատ։ Երկու վարկյան մի քիչ շունչ առնեմ։ Ասում եմ, երկրորդ թոքի պակասը զգացվում է, իսկ հիմա ինչպես է վիճակդ։ Բժիշկս ասում էր, ես թոքաբուժության կենդանի նախատիպն եմ։ Այո, նախատիպն եմ։ Սկզբում մի թոքս վերացրին, հետո մյուսը սկսեց և մի բժիշկ ինչ-որ դեղ հայտնաբերեց սպիտակ գույնի ինչ-որ բան, անտիբիոտիկը, հետո ասացին, որ սուրճի հետ կխմեք առավոտյան և կվերանա։ Պարոն Հակոբը վերադարձել է։ Տեսնում եք, պարոն Ազատ, սա էլ մեր թեթև ամիտ Նազարետն է, նա ձեր խերջ հոր թաղմանը եկել էր երկու աշնանային կրիզանտեմ ձերքին, ձեր մարդու իր խելքով մահնոկյանքը տարբերություն չունեն, նա երևի չի ասկացել, որ առաջվան նման էլ չի լինի։ Նրա օգտագործած բոլոր բառերը միանգամայն պարզ են ու ազնիվ, սակայն երբ դրանք դնում ես իրար կողքի, դառնում են չէ շաղկապված, կարծես այլ մոլորակից է եկել։ Խեղճ հայրը ասում էր, որ Նազարեթը իր գլխում եղած խնդություններով վերապրում էր մի քանի վիթխարի ճակատագրեր, մի օր հայկական բանակի գերագույն հրամանատարն էր, հաջորդ օրը մեծ փաստաբան, արքեպիսկոպոս կամ կարդինալ։ Մի երեկո եկավ, Չինաստանի կայսրի շորեր հագած։ Հաջորդ առավոտյան խեղճ հայրը ասաց, գիտես, երազումը տեսա, որ ինչ-որ երկրի սուլթան եմ և ավելացրեց, մենք բոլորս էլ մի գիշերային Նազարեթ ենք և ցնդած երազներ ենք տեսնում, առանց որևէ մեկին խանգարելու ծածուկ։ Իսկ առավոտյան արթնանում ենք որպես շապկագործներ, իսկ Նազարեթը անընդհատ երազների մեջ է, և դա է, որ բոլորին խանգարում է։ Ահա թե ինչն է խանգարում բոլորին, իսկ մենք։ Այդ երեկո մայրս հանեց մորակույրը նայի կարած սավանները, ուշադրությունը շեղելու նպատակով ձևացրեց, թե պատահաբար է գտել դրանք, տեսնես մոռացել էին սրանց գոյության մասին։ Այս առավոտից ի վեր ես
Այս փոքրիկ մարդկանց հետ վերգտա բազմաթիվ հաճույքներ։ Քնել չէի կարողանում, ջանուն էի, որ սալ անցյալից եկող բուրմունքի յուրաքանչյուր մասնիկ, տան ներսում բուրում էր լավանդան հավաքված պրովանսում, ճամփեզրից և լցված թրթե պատետների մեջ, վերջինի հոտը հիշեցնում էր իմ մանկության փախլավան, ուրցի և ռեհանի բուրմունքով։ Իսկ խունկի հոտը, որ ամեն շաբաթ վառվում էին հիշելով մեզանից հեռացածների։ Ազատ, քնած ես։ Ոչ, Մայրիկ, ներս արի։ Մոռացաքես հյուրասիրել այս փխրուն բլիթներով, որոնք դու շատ ես սիրում։ Նստիր ինձ հետ մի քիչ։ Ինչ լավն են։ Հալվում եմ, բերանում ես։ Այլևս այնպես չի ստացվում, ինչպես օրը ժամանակ։ Բարև տիկին Զաքարյան, ընդունեք իմ ցավակցությունները, իմացա սարսափելի լուրը։ Մերսի, մադամ Քրեսպել, սե բիա ժանտի ավու։ Գիտեմ, թե դա ինչ է, երբ առաջին ամուսնուս կորցրի, կարծում է էլ երբեք երջանիկ չեմ լինի, իսկ հետո կյանքը շարունակվում է, լավ թե վատ, հետո մեկ էլ տեսար ամուսնացա։ Այդպես։ Այսպես, որքան պետք է վճարեմ, տիկին Զաքարյան։ 5 անգամ 230 ֆրանկ, տիկին, ինչպես պայմաններ, որը 1500 ֆրանկյան, չէի կարող մի քիչ գինը իջեցնել, տիկին Զաքարյան, ես չէ, որ միանգամից 5 վերնաշապիկ եմ պատվիրել, իմ երաշխավորությամբ ամուսնուս եղբայրը և որդին նույնպես պիտի ձեզ մոտ գան, սա ապացուցում է մեր նվիրվածությունը, չէ, տիկին Քրեսպեն, պատվիրելիս արդեն յուրաքանչյուրից 20 ֆրանկ իջեցրինք, 100 ֆրանկի տարբերություն տվեց։ Երբ ընտանիքով էինք աշխատում, դա այնքան շատ չէր, բայց հիմա ինձ մի շապկագործ է պետք, քանի որ այլևս ձերքով կարել լավ չեմ տեսնում, հասկանում եք, խոսքը գինը իջեցնելու մասին չի, ձեր կողմից մի ժեստ էի սպասում, ուղղակի սկզբունքորեն, դե լավ, եկեք սրանց համար վճարեմ 1100 ֆրանկ, այն էլ ձեզ համար, մեծ բան չէ, և բոլորը գոհ կլինեն, հիմա ավելի գոհ կլինեն։ Վերցրեք, տիկին, վճարելու կարիք չկա, սա մեր ֆիրմայի նվերն է, բայց ես ողամություն չեմ ուզում, այո, ինչու ոչ, սկզբում դուք աղերսեցիք 5 անգամ 20 ֆրանկ ամեն շաբկի համար, իսկ այս վարկյանից ձերք եք մեկնում 50 ֆրանկ իջեցնելու համար, դա արդեն կազմում է մոտ 150 ֆրանկ, եթե լավ եմ հաշվում, ուրեմն ետ վերցրեք ձեր փողերը, այսօր ամեն ինչ անվճար է, կոպիտ անձնավորություն, այլևս երբեք չեք տեսնի ինձ այստեղ, երբեք այս խանութը ոչ չդնեք, տիկին, քանի որ արդեն մեծահոգաբար ստացաք ձեր ողորմությունը, դուք սրիկա եք, պարոն, իսկական սրիկա։ Դե եվս մեկ քայլ և խանութից դուրս կգաք ձեր 5 ձրի վերնաշապիկներով, ես կվերցնեմ սրանք, բայց դուք դեռ կտեսնեք, իմ ամուսինը սրանով անձամբ կզբաղվի, անձամբ իր ձեռքով, լավ կլինի նրան համոզեք 1500 ֆրանկի վարդեր գնել իր շապկագործուհու համար, հնարավոր է, որ նա գեղեցիկ կին լինի։ Ասեղիս ծակցկված մորս մատների աշխատանքի ծակինը ճանաց պաղցնել մի քանի ֆրանկ և ստիպեց ինձ մի խոստում պահել, որ այլևս չսակարգեմ ոչ մի ձերքի աշխատանքի գինը, այդ օրվանից սկսած։ Մայրիկ, համարձակվում եմ քեզ անհապաղ նախազգուշացնել, որ պարոն Գասպերը վարդեր չի բերի, չէի էլ կասկացում։ Քիչ առաջ նայում էի քեզ վաճառասեղանի ետևում, գործին նվիրված դերձակուհու վեհ տեսքով դիմադրում էիր Գրասպելի փորձությանը, դեպքդ այնպիսի մի վեհություն էր արտահայտում, որ քիչ մնաց քեզ ասեի, տիկին, վերջ տուր, այսօր շատ հիմարություններ արիր։ Շ
Կարծում եմ աշխարի բոլոր մայրերը հաճույքով կհակցնեին բոլոր կասպելներին անվճար միայն, միայն նրա համար, որ գոնե մի անգամ նման հիմարություններ լսեին։ Depuis un mois, մեկ ամիս մայրիկը ապրեց մեզ մոտ։ Նրան համոզելու համար ես ձևացրի, թե դա ժամանակավոր է, լավ լուսավորության ժամանակ, մայրս իր սպիտակ մազերով, սև գլխաշորով, Շարլոտը և Ադրիանը, իրենց վարդագույն այդ տերով և մեր դալար պարտեզը ինձ հիշեցնում էին իսկական վարպետի մի կտավ։ Սա իմ ամենօրվա Ռենուարյան րոպեն էր։ Այդ առավոտ սկզբում զնգաց հեռախոսը, ինչպես միշտ, որը երբեք չէի վերցնում, Կարոլը ինձ պաշտպանում էր ամեն տեսակի կպչուն մարդկանցից, տանը չէ, հենց նոր դուրս եկավ, տեսա թե ինչպես մեքենան հեռացավ և այլը։ Այս անգամ խոսակցությունը կարճ տևեց և դրան հաջորդեց դռների շրխկոցը ազդարարելով բարկացած Կարոլի մոտեցումը։ Պիեր, եկել եմ քեզ հետ խոսելու պարզ և հանգիստ տոնով, կամ մայրդ կթողնե այս տունը, կամ ես։ Ուրեմն լսիր, պատասխանում եմ նույնպես պարզ ու հանգիստ տոնով։ Դու կթողնես այս տունը։ Իսկ հիմա եթե ուզում ես պարզաբանիր այն լուրջ պատճառը, որը քեզ տիպեց այդ շանտաժին դիմել։ Ես պատրաստ եմ լսել, Պիեր, հենց նոր հերաձայնեց որդուդ լիցեի տնորենը, դե իհարկե անպայման իմ որդու մի քանի տհաճ բանը կապված է մորս հետ։ Պիեր, տհաճ բան չկա, սա ծայրահեղ լուրջ բան է, որդիդ այլևս չի ուզում գրվել իր ազգանունով, ինչ է նշանակում այդ հիմարությունը, հիմարություն չէ, Ադրիանը մոտեցել է տնորինին և ասել հետևյալը, բարար, ես այլևս չեմ ուզում անվանվել Ադրիան Զաքար։ Բացատրել է, թե ինչու, սկսել է հիմար բարբաջանքներ հորինել, խոսելով կեղծ անուն և այլ բարերի մասին, չէ հասկանալով, թե ինչ է ասում, իսկ ինչպես է ուզում կոչվել, Ադրիան Զաքարյան։ Այո, բայց իրականում դա է նրա ազգանունը։ Քիչ առաջ ներս ընկար և ասացիր, կամ մայրդ, կամ ես, մայրս ինչ կապ ունի դրա հետ։ Մայրդ արդեն մեկ ամիս է մեզ մոտ է, այդ նա է նրանց գլուխը ծակման մասին իր պատմություններով լցրել։ Ախր, Ադրիանը հպարտ էր, որ Պիեր Զաքարի որդին է, սակայն նա ուզում է պապին նմանվել։ Ինչ վերաբերում է Շարլոտին, նա եղբորից քիչ է հասկանում ազգանվան հետ կապված այս պատմություններից, բայց նա էլ ուզում է հայրեն սովորել, ուզում է իմանալ ինչ է այս ամենը նշանակում, առանց առիթի նման բաներ չեն լինում։ Ադրիան և Շարլոտ, եկեք ինձ մոտ։ Ասա ինձ, Ադրիան, ճիշտ է, որ ուզում ես ազգանունդ փոխել, ոչ, մի ստիր տնորենդ ինձ հենց նոր զանգահարեց, ես չեմ ուզում ազգանունդ փոխել, քանի որ արդեն Զաքարյան եմ, ընտանեկան թղթի վրա տեսա, Ադրիան Զաքարյան, Զաքար, հայրիկի կեղծանունն է Զաքարը, իսկ այդ գաղափարը ով վեք ես հուշել, Ադրիան, ով է հուշել ազգանունդ փոխելու Զաքարյանով։ Հայրիկի պիեսը, ես երեք անգամ նայել եմ։ Իսկ դու, Շարլոտ, ինչու ես ուզում հայրեն սովորել, ինչ կա որ, Ադրիանի հետ կխոսենք և մարդիկ չեն հասկանա։ Դե լավ, գնացեք, խաղացեք։ Ասա ինձ, հայրիկ, դու զայրացել ես, որ ուզում եմ Զաքարյան կոչվել։ Աշխարում ավելի լավ նվեր չէ իրել կարող ինձ անել։ Հիանալի է, հայրը մի անուն կունենա, ուրիշ անուն որդին, աղջիկն էլ երբ կամուսնանա, մի այլ ազգանուն կունենա, ես էլ իմ օրիորդական անունը կգրեմ և ամեն ինչ կգնի իր տեղը, իդեպ հրաշալի միտք արտահայտեցիր։
Արևելյան գրախանութ Սայատնովա. Մարդկա այստեղ։ Բոնժուր, մոնսյուր Զաքար։ Բարև, պարոն Զաքար։ Չէ հիշեցնեք ձեր անունը։ Օրիորդ Աստղիկ Սեթյան։ Ձեր թերթը կոչվում է Հավերժություն։ Ոչ։ Հորիզոններ, մեր հնագույն գրախանութը չի մորանա ձեր նման նշանավոր անձի այցելությունը, նշանավոր մարդիկ այստեղ են, նայեք հազարամյա մշակույթի այս բուրգերում, որոնք հեզության կոչ են անում աշխարի բոլոր Զաքարյաններին, համենայն դեպս շնորհակալ եմ, որ ինձ ավելի սիրալի դիմավորեցիք, քան ես ձեզ։ Ոչ, դա բնական է, ես չէի ուզում անհանգստացնել, չէ որ պիեսը առաջին անգամ էր խաղացվում հանդիսատեսի առջև, ինչով կարող եմ օգտակար լինել, մի հարցում օգնեցեք ինձ, որ երրորդ տղաս 10 տարեկան է եւ աղջիկս 12, պնդում եմ մեկին, որ շաբաթը 1 նրանց հայր են դասավանդի, փորձից ելնելով խորտ կտայի, որ դպրոց գնան, ո՞րն է առավելի ունե։ Գիտեք, առաջին դասերը միշտ տոնի են նմանվում, երեխան սովորում է ասես այո կամ բարև կամ ոչ բարերը, պարտեզում կամ բակում, իսկ հետո գալիս է ամենաբարդը, ուղագրությունը, ուղագրության ժամանակը, խոնարհումներով, բացառություններով։ Նկատել եմ, որ շատ երեխաներ միասին ավելի լավ են հաղթահարում խոչընդոտները, եւ դա ավելի մեծ արդյունք է տալիս։ Հասկացա։ Իսկ ո՞րն է այդ դպրոցի հասցեն։ Մի քանիսը կան, ահա ցուցակը։ Այստեղ դուք երեք դասավանդում։ Արնովիլում։ Այո։ Մնացած դպրոցներն էլ վատը չեն։ Չեմ կասկածում, բայց ես կկամենամ, որ Ադրիանը եւ Շարլոտը ձեզ մոտ հաճախեն։ Հաճույքով։ Ուբեզա, ինչ է նշանակում ուբեզա, սոցիալական փոխօգնության բարեգործական միության։ Ես իմ ամբողջ մանկությունս եմ անցկացրել այդ պարահանդեսներում։ Ամեն կիրակի օր կար պարոն նախագահի բարձր հովանավորության ներքո, որը նշանակում էր, որ նա չի լինելու, չնայած հիմա ընտրությունների շրջան է, գուցե եւ բարեհաճի գալ, իսկ ինչ վերաբերում է իհարվեստական մասին, այն բացառիկ էր եւ իրենից ներկայացնում էր մի մարդու, որը մազերը քանին տվածի եւ բարտարոս դեմք ընդունելով Օթելոյի ձայնով բանաստեղծություններ էր արտասանում, նուրբ եւ կարոտով լի տողեր, կար նաև չարենցի մի հրաշալի բանաստեղծություն։ Ես իմ անուշ Հայաստանի երևանբարն եմ սիրում, մեր հին սազի ողբանը վաղ լացակումած լար եմ սիրում, արնանմանը, ծաղիկների ու վարդերի բույրը վարման, ունայրյան աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում։ Գնիկով մատանին 350-րդ ներկայացումը, գլխավոր փորձին պիեսս լավ ընդունելություն չունեցավ, բայց դրանից հետո դալիճը լեփլեցուն է լինում։ Բարևալեն, բարև։ Ռոլը բնդեց, որ պետք է նշել 350-րդ ներկայացումը և որոշեց ճաշկերույթ կազմակերպել մոդայիկ մի ռեստորանում։ Մայրիկ, զգեստը հրաշալի է, միշտ էլ նույն զգեստն է։ Միշտ էլ նույն բանն ես ասում, որովհետև յուրաքանչյուր անգամ էլ ճշմարտությունն եմ ասում։ Ազատ, սեղանի մոտ քո կողքին չնստեցնես, եթե որևէ ինչ-որ անթույլատրելի բան անեմ, աչքով անես, որ հասկանամ, մայրիկ, դու միշտ անում ես այն, ինչ հարկավոր է, գնամ տեսնեմ քո տեղը որտեղն է։ Սկեսուրոտ հիանալի տեսք ու շարժու ձև ունի, այդպես միայն թվում է, որդին էլ մի տափակ սովորություն ունի, աչքով է անում, թե որ սպասքից օգտվի, իսկ այսօր սեղանի մյուս ծայրին ես նստեցնում, ես մարդկանց ըստ պաշտոնի և տարիքի եմ նստեցնում, իսկ դա շատ բարդ գործ է։ Thank you.
Oui. Je vais vous donner des idées ce soir. Maman. Մայրիկ, քո բնական բարեկրտությունը քեզ թույլ է տալիս խախտելու ընդունված ապրելաձևը։ Ուրեմն ընտրիր պատահական սպասքը և մենք բոլորս դրանից կօգտվենք և թող օրինակ ծառայի դա մեզ։ Կարծում եմ քո հես քո մի գործողությունանոց պիեսից, որը խաղացիր հյուրերի առջև։ Դա ոչ պիես էր, ոչ էլ խաղ։ Ես ձեռք մեկնեցի մի շատ ձեր կնոջ, որին ուզում էիք ծաղրուծանակի ենթարկել։ Դա կոչվում է օգնել վտանգի մեջ ընկածին։ Ես պատասխանատու չեմ այդ միջադեպի համար, որից ներկայացում սարքեցիր, հավատա։ Ես ոչինչ չեմ սարքել, բայց գոնե… Գոնե չես մտածում, որ ես դիտմամբ էի նստեցրել մորդ այն կողմում, որպեսզի հեռացնեմ մոտիցդ։ Ներիր, բայց այս երեկո հասկացա, որ դու ամեն ինչին թունակ ես։ Հրեշավոր է։ Բայց ինչու պիտի ատեմ մի ձեր կնոջ, որ ինձ ոչինչ չի արել։ Որովհետև այդ ձեր կինը այն միակ թելն է, որը կապում է ինձ իմ անցյալի հետ, որը դու արդեն 15 տարի ուզում ես ջնջել ջանասիրաբար։ Դու սկսեցիր իմ անունից։ Ինձ կոչում էին Ազատ։ Դա աշխարհի ամենագեղեցիկ անունն է, որովհետև ազատությունն է նշանակում։ Հայերը այն մարդու անուն են դարձրել։ Ես դարձա Պիեր, ինչպես օրացույցից վերցրած Պոլ, Ժակ կամ Անրի, ապա դեն նետեցի իր Զաքարյանների վերջին վանկը։ Մեր բարեկամները պատկանում են Կարոլի ժամանակաշրջանին։ Եթե պատահաբար հանդիպեին Կարոլից առաջ եղածները, դու նրանց այնպես էիր շպտում, որ անհետանում էին մեկ կնդմիշտ և նրանց հետ կնանգամ չէր երևում։ Ընդունում եմ, որ հորս ու մորս խնայել ես, ես կարողանում էի նրանց տեսնել միայն չնչին դոզայով։ Դասնինք տարի է կերտում ես իմ կերպարը, Մոնլուկը, ինչպես ասում են։ Այս երեկո ես ինձ տեսա ու չճանաչեցի։ Եվ ինձ ճանաչելու համար 15 տարի էր պետք։ Այո, այս տարիների ընթացքում խուսափում էինք ինձ այդ հարցը տալուց, երևի թուլամորթությունից, որ չհայտնաբերեմ քեզ։ Եվ հետո մեկ բուրըն կյանքը քեզ օգնեց դեպի առաջ իմ փոխարեն պիեսներ փորձեր, պրեմիերաներ Փարիզում, Նյու Յորքում կամ Լոնդոնում, հրավերքներ, խմբերով, արձակուրդներ, հետո ծնվեցին Ադրիենն ու Շարլոտը։ Բարեկամներ առանց Կարոլի անհնար է։ Ես հակա դիմակահանդեսի իմ դիմակը և թաքնվեցի երջանիկ երևացող մարդու ետևում։ Եվ իհարկե ոչ միակ ընդհարդ չընդունեցի իր այն հավանականությունը, որ կարող է սիրել եմ քեզ։ Սիրել, խեղճ կարող։ Այս ասպարեզում ես այնպիսի ժառանգություն ունեմ, որ սիրել բառը քեզ հետ չենք կարողանա խոնարել միևնույն ձևով, դու շփոթում ես սերը և ես ասիրությունը։ Այդպես։ Դե ուրեմն, այն ամենից հետո ինչ ասվեց, կարծում եմ նահանջելն անհավանական է։ Ես որոշ ժամանակով կարող եմ մեկնել Նորմանդիա, մորս մոտ, կամ Սեն Մորիս, դեռ չգիտեմ։ Ոչ, լավ գիտես, կմեկնե Սեն Մորիս, այնտեղ ավելի ուրախ է, Պիեր, վերջին բառը։ Ներողություն չեմ խնդրում, զուտ նյութական մի հարց բացատրելու համար, արդեն երկու ամիս է, ինչ մենք քո պիեսի հոնարարը չենք ստանում։
Մայր օդը բնական է, ես մեծ գնում եմ կատարել։ Իսկ հանուն երեխաների իրավունք ունեմ գոնե իմանալու թե ինչ ես գնել։ Գնել եմ իմ երազը։ Իմ մանկության երազը։ Աստվածի։ Բոլորովին խելքը թրծրել ես։ Մի անգամ այն ճիշտ ես։ Ասում եմ, որ երազը խենթերի և ստրուկների տոնն է, ուրեմն ես գնել եմ այդ տոնը, և լավ եմ արել։ Depuis 6 mois, Carole est partie. Վեց ամիս է, ինչ Կարոլը մեկնել է։ Ի նշան իմ վերգտնված անկախության պատվիրեցի մի անգամից 5 կոստյում։ Իմ սիրած գույներով, երեխաները զատիկը և ծննդյան տոները անցկացրին իրենց մոր հետ, վերջին տվյալներով նա ձմեռը կմնա Լին Մորիսում, որտեղ ամբողջ տարի ամառ է, ծողնել փիրուզագույն։ Նա հեռախոսով ասաց, որ Ռոյալ Պալում է, և ավելացրեց մտածելու համար։ Սակայն երբ մի կին 6 ամիս մտածում է այդպիսի վերջաշուկության մեջ աշխարհի ամենագեղեցիկ ծովափին, նշանակում է ամենակ չէ։ Դրա համար լուրջ վիճակագրություն կա, մեր սրտերը նման տիպի բաժանումների դեպքում անզոր են որևէ բան անել, դա հաշվապահների և օրենքի մարդկանց գործն է։ Ես այերեն գխոսիմ։ Միսի ֆորմիդաբլ։ Հրաշալի է։ Հասկացար ինչ ասացի։ Հայրիկ, ես հայրեն եմ խոսում։ Հիմա ես հայրիկ։ Ժարդան։ Պարտես։ Ռոզ։ Վարդ։ Կսիրեմ քեզ, սիրում եմ։ Բարև պարոն Զաքար, բարևորիորդ։ Գնացեք մեքենան, նստեցեք։ Նրանք առաջ խաղացում ունեն։ Հրաշալի է, և շատ ուշադիր են դասարանում։ Հուսով եմ այդպես էլ կշարունակվի, ամեն դեպքում կփորձենք իհարկե։ Իզեր մայրիկը, նա ծերանում է և ծանկանում է Մարսել վերադառնալ, իր հարազատների մոտ, տխուր է։ Մի ասեք, մայրս լրջորեն չի մոտենում մահվանը, միշտ բարձր տրամադրությամբ է խոսում դեպի հավատքի երկիրը մեկնում հիմասին։ Իսկ դուք հավատում եք այդ երկրի գոյությանը։ Դրամատուրգը չի կարող չընդունել հավերժությունը։ Երբ պրեմիերայի ավարտին պորտկում է ծափերի հեղեղը, շնորհակալություն Շարլոտի և Անդրեյանի համար։ Ցտեսություն, պարոն։ Օրիոր Ցետյան, Շարլոտը, Անդրեյանը և ես իհարկե ուրախ կլինենք հաջորդ շաբաթ ձեզ ճաշի հրավիրել։ Այո, և խոստանում եմ այս անգամ չմոռանալ հաշիվը փակել։ Եթե դուք եք վճարելու, ուրեմն կգամ։ Ես Փարիզ կվերադառնամ 5-7-ի օրը, մինչև 5-7-ի պայմանավորվեցինք։ J'ai ramené mère dans sa ville. Մորստարա իր քաղաքը։ En remontant la rue Paradis pour votre barcelonalis, տեսա մեր անցած կյանքի հետքերը, համար 109 տունը, այդ օջիլներով լի սենյակը, 168-ը, շապկագործի խանութը, տերը փոխվում է հայտագրով։ L'alimentation d'Elmas. D'Elmas մթերքի խանութը վերացել էր։ Մարմարը և նեոնային լույսերը փոխարինել էին դեղատան խիստ ճակատը։ Ես կնախնդրեի առաջին կարգի դեղագործ պարոն Ժոզեֆ Հյուգի անունը ցուցանակով տեսնել առաջին կարգի բժիշկ, որը ողջ մանկությանս ընթացքում բժիշկի էր փոխարինում։ 300 համար Պաղադի փողոցի փառապանց մասն էր, որը այլևս առևտրական ու աղմկոտ չէ, դարձել է բարձր խավի բնակավայր, 412-ը Ալեքսանդրի ընտանիքի հիմնն է, ստորացուցիչ նախաճաշով ու սպասավորներով, որոնք կերանին ողջ պախլավան։ Մայրս կուզեր իմանալ, ուր են գնում, բայց ողջ ճանապարհին դուր մնաց։ Որ համարն եք ուզում, պարոն։ 588-ը խնդրում եմ։
Հիշում ես, Մայրիկ, սրանից 30 տարի առաջ մենք ապրում էինք փողոցի մյուս ծայրին։ Մի օր անցնում էինք այս ցանկապատի առջևով այն վայրկյանին, երբ դուռը բացվեց, ասացիր նա իր ազատ։ Մի քիչ նման է Ֆրանսիայից առաջ մեր ունեցած տանը։ Իհարկե, պարտեզը չհաշված։ Երբ ես հարցրի, մերը ինչով էր, առավել սրանից ասացիր վարդեր։ Վարդերան համար շատ վարդեր կային, որոնց բուրմունքից գլխապտույտ էր առաջանում։ Այո, հիշում եմ։ Դա քո ընկերոջ նախաճասից վերադառնալիս էր։ Կարծեմ Ալեքսանդր Պաժեսի, ճիշտ է։ Այո, երկուսով քայլեցինք երկար, մինչև հասանք այնտեղ, որտեղից այն կողմ անհնար էր գնալ, ծովն էր։ Ասա ինձ, Ազատ, մենք ում տանն ենք։ Քո Մայրիկ։ Մայրիկ իսկուն չհասկացավ, նրա ժամանակ էր պետք։ Ժամանակ էր պետք այս ամենը ընկալելու համար։ Նա մի քիչ հետ էր մնացել իր իրադարձություններից։ Ազատ, տեսնում ես, այսպիսի մի բան մեր բակում էլ կար։ Ճիշտ սրա նման, մեր տան առջև։ Բայց ասա ինձ, երբ այս պարտեզը դիտում էինք, չկային ոչ վարդերը, ոչ էլ այս շատրվանը։ 30 տարվա ընթացքում շատրվանը վարդերի նման բուսնեց։ Երեսուն տարի հարկավոր եղավ մանկությանս երազը իրականացնելու համար։ Ինչ երկար տևեց 109 համարի տան մութ անկյունից մինչև 580-ը հասնելը, որտեղ արևի ոսկե շողերը ընկնում էին վարդերի վրա, ինչպես տանը, որ ունեինք Ֆրանսիա գալուց առաջ։ Նստիր, Մայրիկ։ Ուրեմն ասել է, այս ամենը քոնն է։ Ոչ, Մայրիկ, քոնն է։ Եթե ցանկանաս, Ադրիենը, Շարլոտը և ես, եթե մեզ հրավիրես, մերը կլինի։ Հասկանում է, շատ կուզեի, որ հայրդ աննան և գայանեն տեսնեին այս ամենը։ Երբ սկսեց շրթունքները սեղմել, դողը թաքցնելու համար հասկացա, որ ուզում է թաքցնել այդ տերից վայր գլորվող արցունքի մարգարտանը մանկաթիլները, այդպես ես դուրս եկա սենյակից իմը թաքցնելու համար։ Օրիորդ Անահիտ, ձեզ եմ վստահում մեր մյուս օրիորդին, կարող եք հանգիստ լինել, խոստանում եմ, ցտեսություն, ցտեսություն։ Ազատ, նույնիսկ չնախաճաշեցիր, օդանավի մեջ, Մայրիկ։ Եվ շուտ կվերադառնամ, Մայրիկ, իրավացի ես, իմ տարիքում պետք չէ ինձ երկար մենակ թողնել, գիտես չէ, ձեր մարդիկ ինչ անակնկալը էր կարող են մատուցել, ոչ, հաջորդ անակնկալը մենք ենք պատրաստվում քեզ մատուցել, Շարլոտ, Ադրիենը և ես, մեծ արձակուրդներ այստեղ ենք անցկացնելու, քեզ հետ կգրեցիք տանը, հնարավոր է, որ օրիորդ ազդեկնել մեզ հետ լինի, հայրենի ուսուցչուհին, եթե ցանկանա, եթե ազատ լինի, շատ լավ կլինի։ Ինչ կուզես բերեմ քեզ համար։ Ձեզ։
Իսկ մինչ այդ ես վարդերն եմ, կյանքիտ մայրամուտի այս օրերից, իմ ծանր տարիների քաջ մայրի, սիրտը մաշված է շատ սիրելուց, ինչքան է մնացել կեզ ապրելու այս վարդերի մեջ։ Ազատ, պուլովերը մոռացար։ Ես կրկին վերգտա մանկությունում ու պատանեկության այս մայրիկին, իր պուլովերով, որը ծածուկ խցկում էր իրենից մեջ վերջին վայրկյանին, կարծես պաշտպանելով ինձ երևակայական ցրտից։ Ահա մոտենում է ժամանակը, երբ մի գիշեր աշխարհի մի որևէ ծայրում ցավոք սրտի գիշերային մի տհաճ ձայն ինձ հեռախոսով կասի. Վերադարձեք, պարոն, ձեր մայրը լավ չի զգում։ Այդ ժամանակ, այդ պահից սկսած ես կհասկանամ, որ այլևս ոչ ինձ չի առաջարկի այդ պուլովերը, որն ինձ այդքան գրգռում էր, և հաստատ գիտեմ, որ այդ պահին ես իրոք կմրսեմ։ Հայերեն տեքստը խմբագրեց և կարդաց Արտավազդ Եղոյանը, Երևան 1995 թվականը։